Հայաստանին տալ զարգացման նոր հույս և հեռանկար, թեման որոշվել էր նախքան Նիկոլ Փաշինյանի հայտնի ելույթը, բայց մենք միևնույն է միտումնավոր որոշեցինք չփոխել այն, թեև բոլորիս էլ պարզ է, որ այդ ելույթից հետո պետությունը և հայ ժողովուրդը ապրում է էքստրեմալ պայմաններում։ Կարելի ասել 5 կյանքը ավարտվել է և այնպես ինչպես ավարտվել են խաղի 5 անոնները, աշխատանքի և պայքարի 5 պատկերացումները, թողնելով ինչպես Հայաստանին տալ զարգացման նոր հույս և հեռանկար վերնագիրը, այնուամենայնիվ հասկանալի է, որ կվերլուծվի այսօրվա վիճակը և դրա հետ մեկտեղ փորձելով դիտարկել հեռանկարի հնարավորությունները։ Այսօրվա մեր քննարկմանը մասնակցում են Ավետիք Չալաբյանը, հանրային գործիչ, ԱՐԱՐ հիմնադրամի համահիմնադիր, Վահե Հովանիսյանը, այլընտրանքային նախագծեր խմբի համահիմնադիր, Արման Աբովյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ, Արգիշտի Կիվիրյանը, վերլուծաբան, և Ստեփան Դանիելյանը, քաղաքագետ վերլուծաբան։ Մենք փորձենք այս քննարկման ընթացքում հասկանալ, թե ինչ զարգացումներ են սպասում մեզ, ինչ անելիք ունի այսպես կոչված մտահոգ հանրությունը և ինչ նոր ռիսկեր կան։ Թերևս սկսենք պարոն Աբովյանից, որովհետև պարոն Աբովյանը առավոտյան է վերադարձել Արցախի Հանրապետությունից և մեզ նաև կներկայացնի, թե ինչպիսին են տրամադրությունները Արցախում նաև Փաշինյանի ելույթից հետո։ Եվ ես ուզում էի պարոն Աբովյան նաև ձեզ հարցնել, թե ինչ պետք է անել, որ կասեցվի պետության փլուզումը, այսօր հարցս այլ կերպ կձևակերպեմ, ինչ չպետք է անել, հա, որպեսզի կասեցվի, այսինքն ինչից պետք է զերծ մնալ, որ դրա միջոցով հնարավոր լինի կասեցնել պետության, պետականության փլուզումը։ Համեցեք։ Շնորհակալություն, ողջունում եմ գործընկերներիս, շնորհակալություն հրավերի համար։ Նախ Արցախից շտապեմ հիասթափեցնեմ բոլորին, այն մարդկանց, ավելի ճիշտ են բոլոր մարդկանց, ովքեր սպասում են, որ Արցախին կամ Արցախը կարող է հիասթափվել։ Ասեմ ձեզ ավելին, իմ անձնական թե շփումները մարդկանց հետ փողոցներում, թե պետական հայրերի հետ, թե առհասարակական ամբողջ համակարգի, ինձ շատ հաճելի, չեմ ասի զարմացրեց, որովհետև ես բնավ զարմացած չեմ, այլ ես տեսա մի պատկեր, որտեղ մարդիկ պարզապես հրաժարվում են, կներեք ստիպված եմ օգտագործել այս խոսքը, մատաղացու դառնալ, գնալ ինչ-որ անհասկանալի, շատ մեղմ եմ արտահայտվում, ինչ-որ խաղաղության դարաշրջան, թուրքեր, ադրբեջանցիներ, այս բոլոր գործընթացների։ Ասեմ, որ իշխանության բոլոր ներկայացուցիչների ելույթները տար առ տար, բառ առ բառ արցախցիները լսում են և վերլուծում են։ Ըստ էության, ինչպես իրենք են ասում, ասում են, կլինի Հայաստանի իշխանությունը մեր հետ, չի լինի առաջինը։ Եվ այդ պարագայում կոնսենսուսը կա, հասկանալի արդեն, որ այնտեղ կա կոնսենսուս, թե հանրային, թե ես որքանով իմ տպավորություններ, թե ասենք կառավարչական, հա, խոսքի իշխանություն, ընդդիմություն չէ, այլ ընդհանուր այդ համակարգի, որ Հայաստանը ինչ ընդ է ուզում խոսա, ինչ ուզում որոշի այս իշխանությունը, ինչ դուզգան խոսան, համուզեն, չգիտեմ ինչ, այդ մարդկանց համար գոյաբանական խնդիր է և բնակ ոչ ոք իրանցից չի համաձայնվի, հավատացնում եմ ձեզ, սկսած ամենահասարակ, հա, հողագործ արցախցուց վերջացրած պատգամավորներով պարզապես չեն համաձայնվի, գնան կոտորվել։ Իրանք հենց այնպես պարզապես ասում են, պետք կլինի կռվելու են, պետք կլինի, չգիտեմ, բոլոր հնարավոր և անհնարին քայլերին դիմելու ենք, որ հանկարծ այն նախագիծը, որը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում երեք օրինակ իշխանական պատգամավորների կողմից շատ հանգամանալից բացվում էր կամ բացվում էր ՀՀ իշխանությունների կողմից, որ այդ նախագիծ իրանք ինչ ուզում են մտածեն, Արցախցին ներքուստ ունի համուզմունք, որ ինքը հետ նահանջի տեղ չունի,
Եվ երբ որ խոսքեր գնում օրինակի համար, հա, ձեր թույլատրությամբ այսպես մի արտահայտություն օգտագործվեց հայկական պահանջների պլանկայի իջացում, իրենք եւ կարծում եմ յուրաքանչյուր գիտակից մարդ հայ, հա, Հայաստանի Հանրության քաղաքացի կլինի, քահայ կլինի, կլինի Արցախի Հանրապետության քաղաքացի, շատ հստակ եւ պարզ գիտակցում է, որ դա պարզապես ինքնասպանություն է։ Ինչպես հենց իրենք են որակավորում, ես իմ որակավորումների ձեռք կմնամ շատ պարզ պատճառով, կարծում եմ հիմա ավելի հետաքրքիր է թե եւ կարեւոր է թե մարդիկ այնտեղ ինչ կարծիք են, իրենք ասում են մենք ինքնասպանություն չեն գնալու, բառացի ասում են մենք մեր երեխեքին Թուրքի բերանը չենք տալու, ով ինչ ուզում է մտածի։ Մի դրվակ իմ հետ պատահեց, կանգնած էի Արցախի ազգային ժողովի դիմաց, գիտեք հրապարակամեծ, մեկին մոտիկացավ, հանգիս բան, բա ասում է, հարց է տալիս, ասում է, բան ապրում, ասում է, իսկ Հայաստան ինչպես են վերաբերվում ես ամենին, ասեցի, դե ճիշտն ասած ստեղ եմ, առայժմ հայկական Հայաստանի արձագանքը չգիտեմ, բայց ես համոզված եմ, ասում, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր այսպես կոչված, հա, շատ են սիրում իշխանությունները թափարել այն հաստարկով իբր իրանք մանդատ են ստացել, եւ ասում եմ, դե գիտեք, ես համոզված եմ, որ նույնիսկ մարդիկ մեծամասնությունը, ովքեր իրենց ձայն են տվել, իրենք ձայն չեն տվել, որ Արցախը եւ Հայաստանը տանեն դեպի լիարժեք ոչնչացում, սա բնավ ինչ որ ուղղացված գույների խտացված ներկայացում չէ, այլ տենց է, ասես գիտեք, հենց ասեց, ասեց իմ թորնիկս սովորում է Երևանում, ասած, բայց ելույթից հետո որոշելա վերադառնալ, այսինքն ասում է ինքը ինստիտուտը թողում է, հետա գալիս Արցախ, որովհետև ասում է մեզ համար երեկվա հայտարարությունը հավասարազոր էր, դե տենց մեկնաբանեց, որ փաստացի ոնց պատերազմ են հայտարարել, դրա հետ մեկտեղ էլ պատերազմ հայտարարել ինքի նկատի ուներ, որ ասում է ոնց որ Ադրբեջանը մեզ փորձի ինչ-որ բան անում, այս շատ շատ հետաքրքիր, հա, տենց տեսլականի տեսլական էր, եւ ասես չէ, մենք կռվելու ենք, մենք չենք համաձայնվելու, եւ մի շատ հետաքրքիր էր, ասեց, թե ոչ մեկին չթվա, որ Արցախը ոչնչացնելով կամ հանձնելով Թուրքին Հայաստանը կստանա այսպես կոչված չակերտներում խաղաղություն կամ կստանա իրավունք ապրել տարածաշրջանում, այսինքն ասում եմ, դուք այդ իրավունքը, հա, որ տալիս եք Թուրքին մեզնու մեր կյանքերով, դուք ձեր կյանքը չեք փրկելու, դուք պարզապես արագացնելու եք Հայաստանի մասնակցման եւ վերջը ոչնչացման պրոցեսը, դա ասել եմ ինքին կրկին անգամ, կրկին վերլուծաբան չէ, չեմ քաղաքական գործիչ չէ, պարզապես ին է, եւ այո, ես այդ տիկնոջ խոսքերի հետ միանգամայն համաձայնեմ, եւ այո, Արցախը ավելի քան համոզված եմ, պարզապես չի ընդունի որպես հիմք յուրաքանչյուր գործողություն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր կառույցի կամ անձի կողմից, որը ըստ արցախցու տեսլական կամ որը ըստ տրամաբանության կամ ապչունի, հա, կվտանգի Արցախի Հանրապետության գոյությունը կամ Արցախի Հայաստանի անվտանգությունը, պարզապես չեն ընդունի, եւ ի զարգացումը ինչպես կլինեն, շատ դժվար է հիմա դինամիկան, հա, կանխագուշակել, բայց անձինս ես համոզված եմ, որ թուրք-ադրբեջանական տերորիստական ոմակը, որ այսօր օկուպացրել է Արցախի Հանրապետության տարածքները, Հայաստանի Հանրապետության տարածքները, այս պարագայում անպայման ուժեղացնելու է ռազմական սադրանքների թե քանակը, թե ծավալը, թե ասես մի արտահայտություն կա, հա, մակարդակը, տակությունը, եթե ցանկանաք, եւ ցավոք ընդհանուր առմամբ բոլոր այսպես կոչված խաղաղությանը կամ խաղաղության հետ կապված գործընթացները շատ սեմենթալից մոտիկացվեցին պատերազմի վտանգը, այսինքն պատերազմը չի ավարտվել, այլ պատերազմի ուժգնության վտանգը ավելի ուժեղացեցին եւ ավելի մոտիկացեցին։ Ինչ պետք է անել, նվազագույնը գիտեք, եթե ինչ-որ մեկին թվում է, որ տունը նստելով կամ
սենց ձերքով անելով, ա դե լավ, դա ինձ չի վերաբերվում, այդ արտահայտությունը անելով, դե ես քաղաքականության մեջ չեմ խառնվում, կամ օրինակ վայ, բոլորից զզվել եմ, հա, սենց հաճախակի լսում եմ, ինչ որ մեկ ինչ ոմա, որ դրանով ինքը անվտանգությունն է իր ապահովելու, խոսքը մարդկանց մասին է, հա, սրանք մարդկանց մասին է, բայց առաջաց խառնում եք, ու հետո կրկին անգամ կկնեմ, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի պայքարելու Հայաստանի Հանրապետության և ի վերջո Արցախի Հանրապետության, ու հետո անբաժան համակարգ է անվտանգային, նվազագույն, իր երեխեքի կյանքի համար չի պայքարելու, չի կրվելու, իր ապագայի համար, իսկական ապագայի, ոչ թե որ ապագա կապվավելով տենց ինչ-որ բաներ են խոսում, եթե ինքը չի պայքարելու, ոչ մեկ իր ատելու չի պայքարի, սա միանշանակ, և այո, ստիպված եմ կրկին անգամ կրկնել շատ կարևոր մի դրույթ, այնինչ այսօր մեզ ասում են, այնինչի մեջ մեզ փորձում են համոզեն, դա ազգային ինքնասպանությունը, պետական ինքնասպանությունը, ինչքան գեղեցիկ բառեր, ինչ ուզում են օգտագործեն բան, և այս պարագայում մենք պետք է հասկանանք, որ մեր բախտը մեր ձեռնա, մեր որոշելիքը մեր ձեռնա, և մի ձերթուրատվության, մի նախադասությունով ասենց մի բան ասեմ, տեսեք, արդեն տեսնում եմ, որ տեսեք, եվրոպացիները ասում են, մենք աջակցենք, որ խաղաղություն լինի, այսպես կոչված, չգիտեմ, տարբեր աշխարհակահաղաղական կենտրոններ ասում են, ես միշտ ասում եմ հետևալը, մեր պետության և մեր ժողովրդի անվտանգությունը հետաքրքրում է միայն մեզ, հավատացնում եմ, որովհետև այսօր աշխարհակահաղաղական նոր սահմանագծերը, որ գծվում են այդ սահմանագծերի ներքո, գոյություն մի շատ պարս և հստակ գաղափար, այն պետությունները, պետական կառույցները, ազգային կառույցները, ազգերը, որոնք պատրաստ են այո պայքարել իրենց իրավունքի համար, ապրել իրենց երկրներում, պահպանել իրենց երկրների տարածքային ամբողջականություն, իրենց ժողովրդի անվտանգությունը, իրենք կմնան, այն պետությունները և այն ժողովուրդները, որոնք ապրելով այսպես կոչված շինցու, սուտ և անմաստ, հա, խաղաղության, որովհետև այն ինչ խոսում է իշխանություն, դա խաղաղություն չի, դա հակառակն է, պատերազմ է, խաղաղության մեջ իրենք անխուսափելի առերեսվելու են ոչնչացման, սա բնավ ուրճացված գնահատական չի, ոչնչացման վտանգ, սա միանշան։ Շնորհակալություն պարոն Ապովյան, և քանի որ դուք մեր քննարկումը մի փոքր ավելի, քննարկումից մի փոքր ավելի շուտ եք գնալու, ես ևս երկու կարճ հարց տամ ակնկալելով կարճ պատասխաններ, այնուհետև անցնենք մյուս բանախոսներին, դուք ասեցիք, թե ինչ պետք է անի հասարակ քաղաքացին, իսկ ինչ պետք է անեն քաղաքական ուժերը, ինչ պետք է անեն հասարակական շրջանակները, և վերջո ինչ պետք է անի Սփյուռքը։ Տեսեք, ինձ մոտ տպավորություն է առհասարակ, որ մենք շատերս, և դա ըստ երևույթի հոգեբանական նույնիսկ խնդիրը, մենք հրաժարում ենք ընդունել, հա, ներքուստ, դու հրաժարում ես ընդունել այն փաստը, որ քեզ նանում են դեպի կոպիտ ասած ոչնչացում, թե ինչ խոսքերով, ինչ բառերով, ինչ եզրակացություններով, ինչ մոտիվացիաներով, դա արդեն երկրորդական է, մենք պարբերաբար ընկնում ենք շոկի մեջ, այսինքն դուք նկատել եք, չէ, երկու երեք ամիսը մեկ մեզ ինչ-որ շոկային իրավիճակի մեջ են գցում, խոսքը իհարկե ամբողջ համակարգի մասին, ինչ պետք է անեն քաղաքական ուժերը, ինչ պետք է անեն հասարակական կազմակերպությունները, և վերջո քաղաքական ուժերը և հասարակական կազմակերպությունները նույն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և իմ խորին համուզմամբ, հա, իրանք ու չգնեմ դրսից ու եկած չէ, նույն մենք ենք բոլորս, և այո, նվազագույնը պետք է ընդունել երկու հիմնական դրույթ համար մեկ, երկիրը ժողովուրդը գնում է դեպի իրականում դատենցը, դեպի ապամոնտաժում, սենց հասնք, հա, և երկրորդը ընդունում եք դա այդ դա, թե չեք ընդունում, կոպիտ ասաց համաձայնեք, ինքնասպան լինեք, թե ոչ, շատ կարճ և
միգուցե եւ հնարավոր է կոպիտ է հնչում, բայց կարծում եմ, որ երանգների ժամանակները անցել են։ Հիմա այդ, հա, այդ երանգավորված կամ չգիտեմ, ցենց երկար բարակ խոսքերը արդեն իրանք անցնում շատ հստակ է։ Պետք է ընդգծեմ, որ տեսեք, այս պարագայում որքան էլ զարմանալի է, բայց իշխանությունը շատ պարզ եւ իր տեսանկյունից ազնիվ է այն պարագայում, որ ինքը շիթացնում ինքը ինչ անում։ Ինքը դուս ակնհայտ է ասում, այ ժողովուրդ ջան, էսա ես անում եմ, էս։ Եթե կոպիտ ասած հանրային ընդվզում չկա, հանրային ու կոպիտ ասած, չեմ ասում էքսպերտների մեջ, քաղաքականների մեջ, այլ ընդհանուր առմամբ, այդ ինչ-որ բան չկա, հա, շարժը դիմանալու այդ գործողություններին, ու դուք համաձայն եք։ Սա շատ, ինքը շատ պարզ տրամաբանություն է։ Եվ հաճախակի, իրենք որ ասում են, մեզ տվել են մանդատ, իրենք հենց այդ դալի նկատի ունեն, ասում են, ժողովուրդը մեզ տվել է մանդատ, պայմանական ժողովուրդը, հա, ինչ-որ մեծամասնությունը կամ մի խոսքով, այն մարդկանց, ովքեր մենք կարող ենք վիճել, քանի հոգի է կենտրություններին, քանի հոգի է մասնակցել, եւ այլն, բայց փաստը մնում է փաստ։ Իրանք կանգնում են, ասում են, հա, մենք համարում ենք, այդ իրանց ասածը ինչա, որ Հայաստանը պետք է հանձնի պետական ազգային շահերը, փոխարենը կարող է ստանալ խաղաղություն, կարող, բայց դա էլ հաստատ չի։ Հա, ես շատ ուրախալի ուսումնասիրել եմ, իրանք ասում են, դա էլ հաստատ չի։ Եվ ասում են, իսկ եթե ընդվզում չկա, եթե մարդիկ, կոպիտ ասած, բացի Telegram եւ պայմանական Facebook-ներից, հա, ընդվզումներ չկա, ուրեմն մարդիկ համաձայն են։ Ինքը շատ պարզ տրամաբանություն է, իրականում մենք կարանք համաձայն են, չհամաձայն են, բայց դա տենց է։ Հիմա կարելի է պարզապես հարցնել, համաձայն են գնալ ինքնասպանության, վերջ։ Որովհետև սա լոկ ուրճացված, խտացված ինչ-որ արտահայտությունը չէ, դա այն իրողությունն է, որի մեջ ապրում են։ Իմիջալոց վերջացնելով ձեր հարցը, կարող եմ ասել, հետևել արցախցին արդեն դա հասկացել է։ Եվ հավատացնում եմ ձեզ, իրենք իր մեջ որոշումը ընդունել են։ Եվ իրենք արդեն բոլոր գործընթացները իրենց անձնականի վրա են պրոյեկտում։ Իրականում Երևանից մարդիկ արդեն ուսանողներ են, չգիտեմ, հա, նույն այդ հիշատակված իմ կողմից տիկնոջ դիքորոշում, իրենք հետ են գնում։ Որտեղ իրենք հասկանում են, որ գոյաբանական խնդիր է առաջացել։ Հայաստանի առջև է գոյաբանական խնդիր առաջացել։ Բայց ընդունում ենք մենք դա, մենք համաձայն ենք ընդունել այդ իրողությունը։ Թե ոչ, թե մենք էլի կնստենք, ասենք, դե լավ է, ինչ ուզում ա լինի, ես քաղաքականության մեջ չեմ խառնում, ինձ չի կպնի, կկպնի, բոլորիս ա կպնելու, ոչ մեկ մի հատ լավ արտահայտություն կա, ասում ա, եթե դուք չեք զբաղվում քաղաքականությունով, դա բանավ չի նշանակում, որ քաղաքականությունը ձեզանով չի զբաղվում։ Շնորհակալություն, և մի փոքրիկ հարց, այս հարցը բոլոր բանախոսներին եմ ուղղելու, Փաշինյանը իր ելույթից հետո պետք է եւ շարունակելու է մնալ վարչապետ, թե ոչ։ Գիտեք, ես ինչպես կրկնեցի եւ կրկին անգամ կրկնում եմ, որ դա պետքի հարցը չեն քննարկում, բարձա եթե ես չեմ քննարկում, շատ պարզ պատճառով կներեք Նիկոլ Փաշինյանին, ասենք, չգիտեմ, ինքնաթիռով չեմ բերի, ինչ ասես, Վարդնոց օթանավական ձեռիս բերե, ասել այ ժողովուրդ ինքը ղեկավարն է լինելու։ Գոյություն ունեն որոշակի, դուք ինձանից լավ գիտեք, պրոցեդուրալ հա գործընթացներ, որոնք անցել են։ Սա մենք։ Երկրորդը, ամեն ինչ կախված է նախորդ հարցի պատասխանից։ Եթե մարդիկ համաձայն են այն թեզերի հետ, եկեք հուզականությունը դնենք մի կողմ, եթե Հայաստանի Հանրապետության պայմանական, ինչպես իրանք են սիրում ասել, հպարտ քաղաքացին, չնայած հետո հպարտությունը թողեցին, ես իմ աչքով տեսա, Շուշիում թողեցին մեր հպարտությունը, Ադրուտում եւ այլն։ Սակայն, եթե համաձայնը Հայաստանի Հանրապետության քաղաքացին գործել ազգային պետական ինքնասպանությունը, այո կամ այն, ուրեմն, եթե համաձայն չի, չի մնա, շատ շատ պարզ է։ Ստեղ որակավորումները իրենք պետք է լինեն մաքսիմալ բաց։ Լսեք, ես զերծ եմ մնում ինչ-որ վիրավորանքների, չգիտեմ, հա, այնպես ինչ-որ որակավորումներ, շատ պարզ պատճառով հիմա պետք է պարզապես բոլորիս առ երեսվել ճշմարտության հետ, ոչ թե այն
տեսլականի, որոնք այս քաղաքական ուժ ունի կամ այն քաղաքական ուժ ունի, այլ ճշմարտություն, ամենակարևորը հանրությունը ընդունի է ճշմարտությունը։ Ստեղ գիտեք, լիդեր սիրել չսիրելու խնդիր չի կանգնած։ Ստեղ կանգնածը խնդիրը գործողությունների համակարգի, որը մենք տեսնում ենք եւ որը նվազագույնը տանելու է դեպի որոշակի մեզ համար անդառնալի հետևանքների։ Եվ վերջացնելով խոսքը, առաջնահերթին ներողություն եմ խնդրում իմ գործընկերներից, որ սկզբնական այսքան ժամանակ խլեցի, եւ վերջացնելով կարող եմ ասել մի բան։ Խաղաղության դարաշրջան կոչեցյալը վերելու է պատերազմի։ Խաղաղության դարաշրջան կոչեցյալը վերելու է արհավիրքի։ Խաղաղության պայմանագիր կոչեցյալը վերելու է Հայաստանի Հանրապետության, տեսեք, Արցախի մասին չեմ խոսում, Հայաստանի Հանրապետության նվազագույնը մասնատման։ Սա, եթե մարդիկ համաձայն չեն, մարդ կարա համաձայն չլինի, չէ՞, օրինակ, որ 2-ին գումարած 2 հավասար է 4։ Կարող է իրա դուրը չի գալի, բայց 2-ին գումարած 2 հավասար է 4։ Նույն ձև բոլոր գործընթացները, թե աշխարհակաղակական, թե տարածաշրջանային, որոնց ներքո մեզ հայտարարում է խաղաղության դարաշրջանի մասին, վերելու են այն հետևանքներին, որի մասին ես ասացի։ Շնորհակալություն։ Որի մասին ես ասացի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ինչ ձեր դիտարկումները, Վալդիմիր Եսուսի հարց, սա վերջն է, թե ինչ-որ բանի սկիզբ։ Բարձես, հարգելի գործընկերներ, եւ ես շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Երեք սկսեմ ձեր հարցի պատասխանից, եւ ինչ-որ իմաստով շարունակեմ նաեւ քանի բանախոսի մտքերը։ Սա, այո, եւ վերջն է, եւ սկիզբ։ Սա Պաշինյանի ելույթը ապրիլի 13-ին եւ Պաշտոսին։ Դա Հայոց Երրորդ Հանրապետության վերջն է, եւ Պաշինյանը Հայոց Երրորդ Հանրապետության գերեզմանատորն է, եւ նույնիսկ ինչ-որ իմաստով հպարտանում է դեր ցավալել է։ Բայց իսկապես այն դրամավորությունը, որ իր հիմնվել էր Հայոց Երրորդ Հանրապետությունը, նրա ելույթով վերջացավ։ Եվ այսօր մեր արջերը իսկապես կանգնած այլ դրամ կստեղծենք, մենք արդյոք հայոց հանրապետությունը, թե Հայաստան որպես պետություն կդադարի գործում ունենալ, նույնիսկ եթե ֆորմալ ակտիվությունները պահպանի, բայց այն գործընթացը, որ սկսել է Պաշտոնը, բնականաբար իսկապես եւս համաձայն կողմնավորանի։ Մտքին դա տրամապետության աստիճանական եւ գործունեության իսկ շատ արագ իրականում բազմական։ Ես ձեզ ասեմ մի միջոց, եթե մերոն քննդիրներին կարող է թվա, որ սա չափազանցություն է, որ մտածում եմ, ունենը խտացնել, հիշեք, հետևել է 1920 թվականի օգոստոսին Երևանում ցանցություն էր, որտեղ ինչ-որ էր սեբրի պայքարը։ 1920 թվականի նոյեմբերի վերջին Հայաստանի Հանրապետությունը դադարեց գործում ունենալ, եւ նույն այն կառավարությունը, որ կնքել էր սեբրի պայքարը, հաստատել ստորագրեց ռուսական 11-րդ բանակի եւ իր ներկայացնող բոլշևիկյան ուժերի հետ, դրանով բազմանցելով Հայաստանի Հանրապետությունը։ Նա Հայաստանի Հանրապետությունը փորձեց միանգամից վերականգնել 21 թվականի փետրվարին եւ հավաքստամություն, բայց դրանից հետո նա դադարեց գործում։ Եվ երբ մենք վերցնում ենք այդ պատմական անալոգիաները, մենք պետք է հասկանանք, որ բանին ենք մենք պետությունը փորձում։ Մենք հայերը ցավոք բազմից ենք պետություն փորձում։ Մենք փորձում ենք Արտաշեսյան պետությունը, հետո դա վերականգնվել է Արշակունիների։ Հետո փորձում ենք Արշակունիների պետությունը, մի քանի դար պետություն չենք ունեցել, պետությունը վերականգնվել է Բաղդադունիների։ Հետո փորձել ենք դա եւ երկար ժամանակ էլի պետություն չենք ունեցել, այլ այսինքն մենք որպես ազգ ավելի շուտ մշակութային ազգ ենք, քան պետականակերտ։ Մեր մեջ մեծ ինչ-որ մի բան չի երկու, որպեսզի մենք կարողանանք մեր պետությունը պահենք։ Հիմա դրա մասին կարելի է երկար խոսել, թե ինչը չի երկու։ Ես ենթադրենք իմ անունը, վերսաներունը, ես չեմ ուզում դերվացնել մեր շատ տարածում, բայց այսօր մենք այն ինչ-որ մեզ չէ երիկում, այն համակարգաստեղծ կարողությունը, որը հնարավորություն է տալիս ձևավորել պետության արդյունավետ ինստիտուտները, որը հնարավորություն է տալիս ենթադրենք այդ ինստիտուտներում նվազագույնի հասնել կարողության, որը հնարավորություն է տալիս այդ ինստիտուտները ունենալ մաքսիմալ նախաձեռնող եղանը։ Դա բերնա մեզ կանգնացրել են ճգնաժամի առաջ, որ մենք այսօր ունենք։ Լսենք, Ադրբեջանը, որը կոռուպցիայի մեջ թաղված պետություն է, ավտորիտար պետություն է, որոնք սահմանափակված են մարդկանց բազմաթիվ իրավունքի իրավունքների, որը ստեցուն չունի տնտեսություն նորմալ, այլ իրականում միած նախտային մեծ բանը, միած նախտային ընկերությունը,
Այդ երկինը մեզ կարողացավ ախտել պատերազմում, որովհետև նա իր ունեցած ռեսուրսները կարողացավ ավելի արդյունավետ օգտագործել, այդտեղ ոչ միայն մարդի դաշտը։ Մենք նախորդ պատերազմը 2020 թվականի պատերազմը պարտվել ենք մինչև առաջին համբուրտ կրակել, հիշեք։ Այդ պատերազմը մենք պարտվել ենք սեպտեմբերի 27-ին, ուղղակի պատերազմը սկսելու գործով։ Որովհետև Ադրբեջանը կարողացել էր պատրաստել ամեն ինչ, որպեսզի այդ պատերազմը մեր համար լիներ ծուղակ։ Մենք մտանք այդ ծուղակի մեջ, եւ այդ ծուղակի մեջ մեզ մցրեց Փաշինյանը իմիջայլուց, մցրեց այդ ծուղակի մեջ, եւ իմիջայլուց 3-4 առաջնորդ հայտարարեց, որ այդ պատերազմը ինչի համար էր, ինչու նա մեզ մցրեց այդ ծուղակի մեջ, եւ ինչու տարավ մարդկանց սպան, մսապաս թե կարող էր առաջնորդը կանգնեցնել։ Հիշեցնում ձեզ, որ սեպտեմբերի 28-ին ազգային ժողովի ելույթներանը հայտարարեց, ես կարող եմ հենց այսօր կանգնեցնել այդ պատերազմը, եթե ուտերից մարդիկ սկսեցին գործարան ու պատգամավորներ, որ չէ, բան եւ արը, եւ իսկապես տեղ ունեցավ ծանը։ Հիմա այդ ամեն ինչը նորից նրա արդյունք է, որ մենք այդ պետականակերտ ռեսուրսը մեր մեջ բավարար չափով չունենք։ Մենք ստացել ենք պետության ինստիտուտներ, բայց դրանք սպառած բաղում են զգալի չափով իմիտացիայով եւ կոռուպցիոն, իրանց այսպես ասած մակարդակը կոռուպցիա է, խանգարում է նրանց արդյունավետ գործը։ Կորուպցիայի դեմ պայքարի անվանդակ եկավ Փաշինյանը եւ նրա օրոք ամեն ինչ շատ ավելի բարդ դարձավ, շատ ավելի բարդ, այսինքն իմիտացիան դարձավ համատարած։ Ես օրինակ բոլորս տարիներ հասկանում եմ, որ պաշտպանության նախարարության հետ տեսել եմ ինչ է տեղ ունենում պաշտպանության նախարարության Փաշինյանի գալից ի վեր, եթե մինչեւ այդ հրամանատարները որոշակի նախաձեռնողականություն ունենին, եթե իրանք պատրաստ էին գնալ դիրքեր հրապնդել, կառուցել, սպառազինություն մշակել, եւ այլն, Փաշինյանը գալուց ի վեր դա անգնեց բացարձակ։ Դուք հիշեք, որ երբ որ Փաշինյանը ընտրվեց Վարշավայից արդեն դեկտեմբերի 9-ին դրսումի դարձումը, իր առաջին քայլը եղել է Արցախի պաշտպանության բանակի իրավապահ Լևոն Մնացականյանի ազատումը։ Անգամ ոչ թե որովհետև Լևոն Մնացականյանը արդյունավետ հրամանատար չի, վատ է գործում, այլ որովհետև նրա մամլու խոսնակը համարձակությունն ունեցել Սասուր Միքայելյանին հակաճառելու։ Տեսեք ինչպեսի հանցագործություն։ Եվ Լևոն Մնացականյանի միջոց պաշտպանականելով Փաշինյանը դրանից հետո դա բարդ է դառնում, դա դիտակցված գործողություն է, որ պետք է ամբողջ պաշտպանական համակարգը քանդել։ Եվ Լևոն Մնացականյանի պաշտպանականելով նրանից հետո սկսեցին փոխել մնացած միջին մակարդակի հրամանատարները եւ ամբողջ պաշտպանական համակարգը սարքեցին խոցելի պատերազմի առաջ։ Պատերազմի հիմնական մարտական գործողությունները դադարելուց հետո նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն համաձայնագիրից հետո, որը իմիջայլուց մինչև հիմա ոչ մեկ չի վիճակում, ինչի՞ն մենք այս համաձայնագիր տպում, ինչու ենք մենք Խարվաճառը հանձնում, ինչու ենք մենք Խաշաթավը հանձնում, ինչու ենք Արցախ հանձնում, Էմերուսն Ալտան հանձնում, ինչու չենք կարող կանգնել բնակցի վրա, որով կանգնել է պատրաստը, որն է հիմնավորումը դրա, որ Խարվաճառը հանձնում ենք, ունենք որը զենք ուժը պատրաստուն անհնար է գրավել, ինչու ենք դա հանձնում։ Բայց դրանից հետո ի՞նչ տեղ ունեցավ։ 1.5 տարի է Փաշինյանի իշխանությունը հետևողականորեն կազմակերպում է բանակը, հետևողականորեն։ Բայց իմ աչքովս եմ տեսնում դա ինչա։ Չեմ կարող ռազմական գաղտնիքից ելնելով չեմ կարող ամեն ինչ բացատրել, բայց ամենապարզ բաները, որոնք տեսանելի են, որի մասին բոլորն են խոսում, ուզում եմ հատուկ նշել։ Գլխավոր շտաբի պետ չկա։ Գլխավոր շտաբի պետի երկու հիմնական տեղակալները, առաջին տեղակալները չկան։ Պաշտպանության բանակի հրամանատար այսօր Արցախում ծայրահեղ թույլ անձնավորություն է։ Թույլ, մենք տեսանք ինչ տեղ ունեցավ Պարովում, հա։ Պաշտպանության բանակի կազմակերպումը, որովհետև Հայաստանից զինակոչիկները այլևս այնտեղ չեն գնում, ոչ մի տեղ գրված չէ, որ դարձի բանակ։ Ոչ մի տեղ գրված չէ, դա Փաշինյանի անձնական որոշումն է։ Լավ, զինակոչիկներ չես ուղարկում, ուրիշ ստորաբաժանումներ ինչ չես ուղարկում։ Պաշտպանության բանակի կազմը այս ընթացքում մի քանի անգամ կրճատվել է։ Ռազմավարական պետական կոմիտեն 1.5 տարի ղեկավար չունի։ Անցյալ պետական կոմիտեին հարկածված ռեսուրսների մեծ մասը հետաբերադարձվել պետական բյուջե։ Հետաբերադարձվել պետական բյուջե։ Բազմաթիվ հրամանատարներ այն հայտի նամակից հետո պրոստը պաշտոնակ են արվել, այլ ոչ թե միանգամից։ Ինչ մենք Փաշինյանը եկավ, այդ գլխավոր շտաբի ամբողջ անձնակազմը ողջի կանգնեց, նրան ողջունեց, հերթով մասնակցած են ավելի ճյուղերի պես մարդկանց ջարդելով հետո ուսակցում համակարգից։ Ուստի Փաշինյանի իշխանության ամեն օրը, ամեն օրը վերում է նրան, որ մենք դառնում ենք ավելի ապաշտպան։ Ամեն օրը։ Եվ ես դա ամենայն պատասխանատվությամբ եմ պայքարում։ Եթե Փաշինյանը ունի հակափաստարկներ, թող դուզվա ամբյունից ասի, ի՞նչ ասի, դրա մասին չի խոսում։ Պարբերաբար մարդկանց հարցում են, ասում են, դուք ինչի՞ գալու գլխավոր շտաբի պետ չունեք։ Ասում են, ես այդ հարցը գիտեմ։ Մենք ավելի խնդիրում ենք։ Ինչի՞ կար։ Գիտենք ինչ ունեք։ Դուք ուզում եք կազմակերպել բանակը։ Դուք ուզում եք այն աշխատ կազմակերպել բանակը, որ Հայաստանը այլևս չունենա մարդու ապուշ։ Որ Ադրբեջանի ցանկացած ողջունձություն այլևս պատասխան չստանա, որովհետև դուք մեզ
Ահա մեկի դիվասը տեսեք, եթե խաղաղության պայմանագիր չլինի, մենք բզբզ գոլոր ենք օթորենք։ Բայց ինչու՞ նա խնդիր է։ Մենք չունենք բանակ։ Մենք չունենք բանակային ռեսուրս։ Մեր երկիրը կռվող երկիր է իսկապես։ Նույնիսկ այդ պատերազմը, որը մենք պարտվել ենք հաստատության մինիմալ տարբերությամբ։ Մենք խոսում ենք մեր զորերի մասին, իսկ խոսում ենք Ադրբեջանի զորերի մասին։ Ադրբեջան 12000 զորատուն։ 12000 զորատուն։ Եվ Ադրբեջան ոչ մեկ դրա մասին չի խոսում, որտեղ համարում են, որ այս մարտական առաջընթացը կատարել են, քաղաքական, ռազմական խնդիրը լուծել են, ուստի իրանք համարում են, որ զորը արդարացված է։ Իրանք համարում են, որ արդարացած է մեր բանակի անձնակազմի 5%-ն է մենք կորցրել պատրաստում։ 5%-ը։ Ամեն մի կյանքի կորուստը ողբերգություն է, բայց Փաշինյանը մեզ ուզում է համոզել, որ մենք բանակ չունենք։ Մենք ունենք բանակ։ Դա պարզ պարզապես շարունակում է բանակ կազմակերպել, որպեսզի մեզ բերի անպաշտպանության վիճակի։ Հիմա իմ համար ավելի շատ բաց է դիմա։ Ես 1.5 տարի լրում եմ փորձում ես բախվել բանակաշինության, ռազմավարությունաբերության, բանակին աջակցելու, ինչու՞ ես հասկացա, որ ցանկացած բան, որ մենք անում ենք, ի վերջո գալիս է դեմ առնում Փաշինյանի իշխանության հստակ քաղաքական ուղեկցին՝ թույլատրել բանակը, թույլատրել, պակասացնել նրա թվակազմը, ինչու՞ է հասել այդ դրամասին, բաց այդ ասելակությունը։ Պակասացնել անձնակազմը, սահմանից դուրս բերել մարդունակ զորավարները, հնարավորինչափ պակասացնել նրանց մարդունակությունը իբրև։ Մենք դա անընդհատ տեսնում ենք։ Վերջերս արդեն այդ եք ցուցահանդես ռազմավարական, որը ինչպես տեսնում եք, ինչ մենք բոլորի վրա լավ տպավորություն տվեց։ Ցած բանակ դրանց ի՞նչն է արել այս ընթացքում։ Ոչ մի բան, ոչ մի բան կարոցել։ Ինչ որ բաներ քննարկման մեջ, բայց ոչ մի բան։ Մենք տեսանք, որ մեր ռազմավարականությունը դա կարող է արտահայտել անթոնակը, բայց ինչ արդյունակը, ոչ մի բան ավելի չես ասել։ Ներսից տեսնում եմ process-ը, կարող եմ ասել, արհեստական ձգձգում են ցանկացած պայմանագիր, արհեստական ձգձգում են ցանկացած ձեռքբերում։ Երբ որ սրացումները տեղի ունեն, ռազմավարական ընկերությունը կաչում են, ասում դե բերեք ձեր դրոնները, հասցնեք բան եւ այլն, սրացումը ասում մռանում են դրանց։ Էդա Փաշինյան պատկերացումը։ Եվ ես կարծում եմ, որ մենք իսկապես ունենք հստակատություն, այնինչ որ ասես Պարոն Ամբոյան, բայց ընդհանրապես մի քիչ եք պատկերացում։ Մեր ընտրությունը հետևյալն է. Կամ մենք ազատվում ենք Փաշինյան իշխանությունից, կամ մենք ձևավորում ենք այդպես իշխանություն, որը ես չեմ ուզում բարձրագույն խոսքերով, որը ուղղակի գործում է իրատեսական տրամաբանված մոտությամբ, բայց քան դու գտնվում ես հրեողակի մեջ, շուրջը ճշտամիները պետք է բանակը ուժեղացնես արդյունքում։ Դու շուրջը ճշտամիները դու պետք է դաշնակիցներ փնտրես։ Շուրջը ճշտամիները դու ներքին քաղաքացիական անվտանգությունը պետք է բարձրացնես։ Այսօր մարտարայից քաղաքական զորք մտնի մոտենա Երևան։ Ինչն է իրա պահելու զորքը 30 կիլոմետր հատվածն է սահման։ Մտածում ենք դրանից։ Մեր ճանապարհի միջտեղ որ է պատնի շատ քոչի մտած հետ կա հնարավորություն փակել տանկերի մուտքը։ Ոչ մի բան չի արվում, ուստի մեզ պետք է իշխանություն կոմպլեկտի, որը կգնա խելամիտ պաշտպանության ճանապարհ առանցին կոմպլեկտի մեջ հատ։ Մենք դրա ռեսուրսները ունենք, ես վստահաբար ձեզ ասում եմ, մենք դրա ռեսուրսները ունենք եւ երկրի ներսում եւ Հայաստանի դուրս արտերկրի բազմաթիվ հայկական կազմակերպություններ կան, որոնք օրինակ մեր հիմնադրամի հետ են աշխատում, անդրադառնում են, ասենք, ինչո՞ւ ձեզ օգնենք, ինչ։ Եվ ռեսուրսները գալիս են, մենք տեսնենք, որ ռեսուրսները գալիս են։ Բայց այդ ռեսուրսները պետք է հասնեն այն մարդկանց, որ կառնած է սահմանը եւ երկիր պաշտպանը։ Ուստի այսօր այս իշխանությունը պետք է փոխել, իմ համար այլևս այն ոչ մի տեսակ կասկած չկա, որ մեր գերնպատակը պետք է լինի այս իշխանությունը փոխել, բայց կա մի շատ կարևոր նյուանս ասեմ։ Այս իշխանությունը համոզված եմ ամեն ինչ անել է, որ սադրի Ադրբեջանի եւ նաեւ Թուրքիայի Հայաստանը ինտերվենցիա իրականացնելու, Հայաստանի ողջ։ Ինչպես նարեց Փարուխին։ Փարուխի մասին էլ խոսում Փաշինյանը, հիշեցնեմ, Փարուխից 5 դիրքերը Փարուխ հրամանատարածից 5 դիրքերը իր հրամանով։ Իր հրամանով են հավել, հայկական ուժերը դուրս են եկել դիրքերից, դուրս են դողել ադրբեջանցիները մտնեն այդ։ Այդ հատուկ սադրանք էր, որը իրականացրել է Փաշինյանը, որպեսզի այսօր մեզ ահաբեկի։ Ես չեմ բացառում, որ նորանոր այդպիսի սադրանքներն է իրականացնի, որպեսզի մեր ահաբեկումը շարունակվի։ Ուստի մեզ պետք է ոչ մի իրանիշխանությունից հեռացնել, այլև գիտակցել, որ այդ ընթացքում իր գործընկերները Անկարայում եւ Բաքվում շարունակելու են սադրանքները Հայաստանի եւ Արցախի նկատմամբ, շարունակելու են մեզ ահաբեկելու process-ը, մենք պետք է դիմանանք դրան։ Դիմանանք մինչեւ այս իշխանությունից ազատվենք։ Երբ որ այս իշխանությունից ազատվենք եւ որոշակ կարևոր նաեւ նոր ազգային իշխանություն կձևավորենք, մենք կսկսենք հետ խաբարկել։ Ես ես համոզված կարամ ասեմ, փարոխնել հետ կվերցնենք, սեբիշնել հետ կվերցնենք, ներքին հանել հետ կվերցնենք։ Ամեն ինչ ադրբեջացիները առանձնապես կրվի ընդունակ չեն դնում։ Մենք մեզանից ավելի մեծ կորուստներ են գրել, իրանց բանակներ մի առանձնապես վիճակում չի եւ ավելի ձեզ ասեմ, բոլոր այն ախումները, որ եկել են վերջին 1 տարու ընթացքում, Խարոխում, Սեբլիջի շրջակայքում, Իշխանասարի շրջակայքում, Շորժայի շրջակայքում,
բոլոր բախումներում ադրբեջանցիները մեզանից կրկնապատիկ, երապատիկ մեծ կորուստներ են գրել։ Փաստացի ամենը պատասխանատվության մասին, այսինքն մենք չի ունենք ունեն մարդունակ բանակ, որը պատրաստ է Հայաստանը սրբել, տենց բան չկա, գոյություն չունի։ Ուղղակի ահաբեկման մեքենայի աշխատում է, որ այդ մեքենան մենք պետք է ջարդենք, առաջին հերթին ինքնես մենք։ Եվ վերջի բանը ասեմ եւ ավարտեմ։ Մենք պետք է հիշենք, որ իսկապես հասնանք այն սահմանագծին, երբ որ գրչով, խոսքով, մտքով միայն հնարավոր չի իրականացնել։ Իրականությունը փոխվելու է գործողությամբ, իրականությունը փոխվելու է նաեւ զենքով։ Ես ուզի շեշտեմ, որ 1990 թվականին Ղարաբաղյան շարժման մասնակիցները հարավակներից ի վերջո զենքը վերցրեցին ձեռքերը, գնացին Կարգել։ Եվ գնալով Կարգելում փոխեցին իրավիճակը։ Այսօր մենք գալիս ենք այս համանակցին, եւ ես կարծում եմ, որ մի քանի ամիս հետո դուք կտեսնեք, մեզանից շատերը զենքները ձեռքերից երկրինել են սահմանը։ Որտեղ հենց այդպես ենք մի փոխել իրավիճակը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Չալապյան, շատ կարևոր դիտարկումներ են, որ ներկայացրեցիք, բայց այս պահին դեռ իշխանությունը Փաշինյանն է եւ իր թիմը, եւ շարունակում է խոսել խաղաղության դարաշրջանի մասին։ Արդյոք այս թիմը, որը պատերազմի եւ մեծաթիվ զոհերի պատճառ է դարձել, իրավունք բարեական իրավունք ունի խոսել խաղաղության դարաշրջանի մասին։ Ես ձեր արդյունքի պատասխանում եմ։ Ես կարծում եմ, որ Երևանը սկսած այդ Փաշինյանն այլ ոչ իշխանություն չի, իշխանություն չի, ֆորմալ իշխանություն։ Նա արդեն ստացավ առաջին դերի քարտը Արցախի ազգային ժողովից։ Անվստահության հստակ ոտումը ստացավ ազգային ժողովից Արցախի մեծ տեսակ։ Հա։ Եվ ես կարծում եմ, որ մենք բոլորի խնդիրը պետք է լինի դելեգիտիմիզացնել Փաշինյանի իշխանությունը։ Իրավական մեթոդներով, օրինակ, դուք քաղաքական ընդդիմություն եք, սկսեք նրանից, որ անվստահության քվեով մտնենք ոտումը այսպես քշված ֆորմա։ Պարզա, որ ուսապարտները չեն աջակցելու ձեզ, բայց դա առաջին քայլն է։ Մի քանի, ես կարծում եմ, մի քանի փուլային իտերացիաներից հետո Փաշինյանի իշխանությունը կգրի, որովհետև Փաշինյանի իշխանությունը այլևս երկրի ներսում բնակչության մեծամասն աջակցություն չունի։ Ես առաջին վերջ երկու օրվա ընթացքում երբ որ հետևում եմ Գոսկին ինֆորմացիա, ես հասկանում եմ, որ նույնիսկ այն մարդիկ, որոնք դարձել են, տեսնելով իրքա հոստովանական այս երկու օրվա սերունդները, որ ինքը հազնելա Շուշին, որ ինքը մարդած տարելա կորպորացիայի, որ ինքը համոզվածա, որ մենք ոչ մի շանս չունենք, պետք է բանանենք գնանք այս ասպես խոսված խաղաղության, մարդիկ համատարած հիասթափության մեջ։ Համատարած հիասթափ, իրանք հասկանում են, որ Փաշինյանը մեծագույն խաբեություն է մեր վերջի 30 տարվա պատմության մեջ։ Նախորդ իշխանությունների ցանկացած բանի մեջ կարելի է մեղադրել, բայց Փաշինյանը դա մասսայական խաբեություն, հիպնոզի հալյուցինացիայի օրինակ է։ Եվ այդ մասսայական խաբեությունը մարդիկ չեն ներում։ Նրանք մինչև վերջ կարծած էին Փաշինյանը, քանի որ քվեարկել են իրան։ Բայց հիմա հասկանալով, թե ինչպիսի ցինիկ խաբեպայ է Փաշինյանը եւ ինչպիսի ցինիկ խաբեություն ա ներունեցել, նրանք չեն ներում։ Ուստի ժամանակի հարցը Փաշինյանի իշխանության օրվար կարտասացվել է։ Ես չեմ ուզում նրան վերաբերվել այլևս որպես իշխանություն։ Նա իմ համար որևէ լեգիտիմություն այլևս չունի։ Շնորհակալություն, պարոն Չալապյան, պարոն Հովանեսյան։ Փաշինյանի ելույթին եղավ շատ բացասական արձագանք, համատարած բացասական արձագանք, բայց դրա 90%-ը էմոցիոնալ արձագանք, հա, անեծքներ, հայհոյանքներ, բայց մենք հասկանում ենք, որ էմոցիան լուծում չէ։ Որտեղ է ռացիոնալը, որտեղ է սահմանափակումը։ Շնորհակալություն իրավերի համար, գիտեք, այս միջոցառմանը կարուս նախապատրաստվել է եւ 10-11 կետ է առանձնացրել եւ իմ համար որոշում է կարացրել, որ հենց այդ կետերով պետք է խոսեմ մաքսիմալ հագիրջ եւ կատարել այս այդպես եմ արդեն նախորդ երկու գործընկերները իրականում շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր վերլուծություն արեցին եւ բանալուգարը լացացեց իր դեր վանչական հատակ իրապետում են բավական լուրջ թեմաներին։ Ես հիմա փորձեմ կետերով առաջին հայտի ելույթը վարչապետի իսկապես նոր Հայաստանի պատմության մեջ նոր վեճակացել եւ մենք սա պետք է ընդունենք եւ ընդունենք, որ հին պատկերացումները, աշխատանքի հին գործիքները, հին ձևաչափերը իրականում արդեն գոյություն չունեն։ Ասվեց, որ դա երրորդ հանրապետության վերջին ելույթն է, ցույցը ճիշտ է, ցույցը դա մահախոսական է, ցույցը չէ, բայց ես չեմ ուզում որակումները ես ինքս տամ, ես ուզում փաստեմ ֆիքսում այդ ելույթը Հայաստանի նոր վիճակ է ստացվել եւ որոնց պահանջում են լինել որքան արժե շուտ դառնալ adekvat այդ ելույթի դերուջակին։
Ձեր հարցը դուք բոլորին տալիս եք, ես իմ երկրորդ կետում եմ, ոչ նա այդ երկրից հետո չի կարող պարտանավորելու, վստահ չի պարտանավորելու, որովհետև դա Հայաստանի մասին չի խոսքը, ցանկացած պետություն աշխարհի, որը դեռ պետություն է, չի կարող պետության ղեկավարել նման ձևակերպումներով, իստեղ կային քրեշավոր ձևակերպումներ, այդ չի կարող նման ձևակերպումից հետո պարտվում, դա մակաբնական է և այդ հարցը արագ գնալու է։ Այստեղ զուտ տեսականորեն կամ ինքը պետք է հրաժարական տա կամ պետությունը, ես վստահ եմ, որ դա լինելու է ինքը, չի լինել դա։ Հաջորդը ազգային ժողովը, տեսեք ինչ կատարվեց, ազգային ժողովի իշխանական թևը նրան ծափահարում է, հետևաբար իշխանական թևը ստորագրում է նրա ելույթի տակ։ Ես ինտուիտիվ ասում եմ, որ այս ազգային ժողովը չի կարող շարունակել նույն կերպ աշխատել, որովհետև այդ մեծամասնությունը կորցրել է բարոյական լեգիտիմությունը, ընդունել օրենքներ, որոնք կարգավորել են մեր կյանքը, մեր խաղաղ կյանքը։ Խումբ, խմբակցություն, իշխանական մեծամասնություն, որ ծափահարել է այս ելույթին, ինքը իրականում ծափահարել է այս խորհրդարանի աշխատանքների ավարտին, կամ նոր մեծամասնության ձևավորումն է գնալու, կամ այս խորհրդարանը չի կարող ունի բարոյական իրավունքները կորցրել։ Շատ կարևոր է նոր իրավիճակին արձագանքել առանց իսկելու։ Շատ կարևոր է բոլորս ակնկալում ենք երկարաժամկետում եւ առաջին հերթին այսպես կոչված մտահոգության քաղաքական ուժերի ձևաչափի խնդիրն է արձագանքել առանց իսկելու։ Այստեղ հայրենասիրական կենացների պաթոսը գնահատել հետ բերել եւ այլն, միջև վերջ մեր ներկա ոչ չի կարելի, որքան է դա հաճելի է, որքան է դա այս պահին դա է սիրտը պահանջում, ես միանշանակ մերում, որ իմա սարը պրագմատիկ պահելու միարի, որքան սարը եղանք, մենք ենքան ավելի նվազ որոսներով այս նոցավանդիս դուրս կգան։ Տեսեք, խնդիր է տեղալ է, այն որ Փաշինյանը պետք է անա, դա ոսկի սկզում ասեցի, բայց Նիկոլի հեռացումը մեխանիկորեն չի ենթադրում հայանպաստ լավ սցենարների իրականացումը։ Եկեք սա ունենք և սա հասկանանք, ինչ եմ ուզում ես ասել սրանով տակ, որտեղ լավ սցենարներ չկան և չեն լինելու։ Մենք եթե մեզ հաջողվի մատագույնից հուսափել, դա արդեն լավ է, ցավոք իրականությունը սա է։ Հիմա մենք որպեսզի հասնենք մատագունից հուսափելու եւ աստիճանաբար ավելի լավ սցենարներին, մենք պետք է իսկապես պետք է մենք շատ սառը եւ հասկանանք, որ հիմա մեր ոչ սառնությունը, ոչ պրագմատիզմը կարող է իսկապես Երևանը վերածել Մարիուպոլ, ինչպես իմ գործընկերից մեկը ասել է իրական այլ համատեքստում, բայց դրա ռիսկը կա, քանի որ ամբողջ աշխարհն է մշակարարած վերափոխվում, կա աշխարհում խաղացողները փոխվում։ Տեսեք, պետք է առաջին խնդիրը, որ իր առաջ պետք է լուծի մտահոգությունը, այստեղ նստած մենք բոլորս, եթե նախորդ երկու գործընկերներ դա բայց դեպի իրականացել, հետևյալն է, փոխել նարատիվը։ Նիկոլի եւ նրա իշխանությունը հաջողվել է հարցան սեմանել միտք, մի բոլորություն, որ իրենք խաղաղություն են, այն ինչ իրենց դեմ է, դա պատերազմ է։ Այս նարատիվը պետք է փոխել։ Եվ ես առանց վարնելու ասում եմ, որ քաղաքական ուժերի, քաղաքական ձևաչափերի խոշոր տապալումն է, որ այս նարատիվը կա, որ հասարակությունը դեպի այդ մոլորության մեջ եւ քաղաքական ուժերը ընդդիմադիր, դիտոսային չկարողացան նոյեմբերի 9-ից հետո փոխել այս միտքը։ Պատկերացնու եք, մի ուժ, որ եկել է եւ վերել է մի պատերազմի, որ չպետք է լինել բոլոր տրավմանական դորմերով, վերել է պատերազմի, վերել է զոհերի, այլանդակ մեծ թվով զոհերի, եւ վերակերում դա ընդունում է, որ զոհերի ատարել, վերել է պարտության, հիմա ասում է, ես խաղաղության կրողն եմ։ Դա ուղղակի անհետացում է, դա հրեշավոր անհետացում է, բայց դա մեր բոլորիս մեջն է, առաջին հերթին քաղաքական ուժերի, որ այդ նարատիվը հնարավոր է տարածել։ Հիմա իմ խնդրանքն է, որ դուրն է բոլոր դիտարկից մարդկանց մտահոգությունը առողջ ձևաչափերին աշխատել հարցանը, սա պետք է փոխվի։ Ընդդիմ է տվել, Նիկոլն ասում է, ես գալիս եմ խաղաղություն զիջումների գնով, սրան գալիս եմ պատրաստ։ Ոչ, Նիկոլը չի գալիս խաղաղություն զիջումների գնով, Նիկոլը ուղիղ տանում է դեպի պատերազմ, իսկ իր հերացումը
դա արժանապատիվ խաղաղության կամ խաղաղություն ազգային շահերի պահելով այդ նարատիվը պետք է լինի։ Այն ուժերը, որոնք պետք է գան իշխանության այն ձեռները, այն ֆորմատները, իրենք գալիս են երկրում ապահովելու խաղաղություն։ Ցանկացած այլ ձևակերպում ինքը վերելու է երկիրը քաղաքացի վիճակի։ Ինչ գնով լինի, ինչպես լինի, ինչ մեխանիզմ, դա շատ բարդ խնդիր, շատ։ Դա քաղաքական, ռազմական պոտենցիալի ավելացման խնդիրն է, դա Ադրբեջանի եւ Թուրքիայի ճիշտ բանակցությունների խնդիրն է, բանակցությունների, այո, չպետք է վախենալ։ Բայց դա չի նշանակում, որ ես գնաս քո երկրում ընդունես, որ ես անուժ եմ, ես հանձնվում եմ եւ հետո գնաս բանակցությունների, չեմ բանակցում։ Ես խնդիրը հետևյալն է ձեր փոխել հանրային նարատիվը։ Եվ մի որպես միջանկյալ կետ նշեմ, ես տան երկու է երկուից հետո միջև 18 թվականի 51-ից 18 թվական իշխանության ներկայացուցիչները պայքարում են անցյալի հետ։ Այսինքն աբսուրդ է։ Ամեն մեկը վերաբերում է, ասա իմ պաշտոնավարման շրջանում սենց հայերս բայց լավն է, որ միջև 18-ի բարվող վիճակի նկարագրումը դա լուծում չէ, հա, մենք չենք պայքարում անցյալի համար, մենք պիտի պայքարենք ապագայի համար։ Եվ Քիվեստը, Մեր Պետրոսյանի հայտնի հոդվածը, Կազանը, Լավրուտը, դրանք անցյալ են, դրանք պատմություն են։ Մենք հիմա անձնական հարցեր լուծելու ժամանակ չէ, որ տարբեր այդ շրջանակներից վեր են գերում վարձրացնում այդ փուլի։ Շատ լավ, դա լավ է։ Մենք բոլորս գիտենք, որ մինչև 18-ի ավելի բարվոք է եւ Արցախի եւ Հայաստանի չէ, բայց դա էլ արդեն պատմություն եւ մենք հիմա իսկապես պիտի պայքարենք ապագայի համար։ Հաջորդը։ Այսինքն Հայաստանի վերականգնման համար շատ ավելի կարևոր է տեսնել ավելին, քան Նիկոլի հրաժարականը։ Եթե մենք այդ հաջորդ քայլը չտեսնենք, մենք այս հարությունը չենք կարողանալու համոզել, որ դուրս գա պայքարը։ Շատ կարևոր է հարությունը ներկայացնել հետպատերազմյան Հայաստանի վերականգնման միատեսական։ Մարդկանց պետք է ցույց տալ ապագայի պատկերը։ Իրենց ընտանիքների, իրենց երկրի ապագայի տեսլականը։ Քաղաքական ուժերի երկրորդ կարևորագույն ձախողումը եղել է դա։ Նոյեմբերի 9-ից հետո չի գործադրվել որևէ ճամ, չի դրվել մտավոր ռեսուրսի միակ համակարգ, որը կձևակերպեր պահել պատերազմը Հայաստանի վերականգնման տեսլականը։ Առանց դրա ոչ մի պետություն պատերազմից հետո չի վերականգնվել։ Անեինք դա, այսօր չէր լինի այդ երիտ։ Անեինք դա, այսօր չէր լինի այսօր չէ լինի այս վիճակը։ Ամեն ինչ արել են, գիտեք, եր, ցուց, վրան, ստորագրավակ, դրոշ, չգիտեմ, կոչեր, հացադուր, դրան բոլորը տեխնոլոգիական քայլեր են։ Ուղերձ, որը դու պիտի խոսեիր հասարակության հետ եւ ասեիր Նիկոլի այլընտրանքը, սա է։ Այդ դա չի արվել։ Հիմա մենք զարմանենք, թե ինչի հասարակության մեջ մի մասը անտեր, անտարբեր, մի մասը չի հասկանում, եւ այլն։ Լուծումը ես կարծում եմ բանալին իրավիճակ փոխելու դրա մեջ է պետք միասնական մտավոր ռեսուրսի հաշվին ձևակերպել է տեսլականը չենք անում։ Լավ, Նիկոլը գնաց։ Ինչ ենք անում։ Լավ, դեռ հարցարկում ենք Թուրքիա Ադրբեջանի, ու մենք խելագարներ չենք։ Լավ, որն արժանապատիվ խաղաղության հաջորդ շերտերը։ Ինչ ա դա նշանակում։ Ինչպիսի բարակցություններ, տնտեսական ինչպիսի վերափոխումներ, կոմունիկացիաների բացման, ինչ մեխանիզմներ, դաշտակցի հետ հարաբերությունների ինչ խորություն։ Մենք ամեն ինչ խոսում ենք բացի այդ կարևոր հարցերից։ Ես ասում եմ, չխոսենք չի լինի, չի գնալու է երկիրը դեպի քաոտիկ, եւ ախտորոշումը շատ կարեւոր է դնել։ Երկիրը հիմա սրընթաց դեգրադացիայի մեջ, պետությունը դեգրադացվում է եւ ամեն օրը ինքը դեգրադացիան ավելի ախորացնում եւ ամեն օրը դժվարացնում պետության կարգնացումը։ Ես հաջորդ մի խնդիր եմ դնում այն երկուտը, ինչ որ հնչեց ազգային ժողովում եւ այդ ծափերը որ եղան, դա ուղիղ եթե աստված չանի այդ երկրի դեմիտներ իրականը, Հայաստանը դառնալու է հակառուսական խոշոր պլաստա։ Եվ մեր գործընկերները Մոսկվայում, մեր դաշնակիցը, դա պետք է շատ լավ հասկանան։ Պատկերացրեք մի վիճակ, երբ Ղարաբաղը կլինի ոչնչացման ճանապարհին, տասնյակ հազարավոր փախստականներ, քաոտիկ վիճակ Հայաստանում, փլուզումներ հարցը ցակելու, իսկ մեր ինչին է պետք Ռուսաստանը։ Եթե մենք եղբայրության եւ քիրվայության մեջ ենք մեր հարևանների դժգամերի հետ, ընդ որում քիրվայության ինքնահանձնման, այդ
Գիտեք, մենք նա սերիալի մեջ ենք ապրում, ասենք որ սերիալն է, պետք է 2-3 սերիա այն կողմ տեսնենք իրավիճակը։ Ես ասում եմ, եթե այն ելույթը, որ ունեցավ Բաշինյանը, եթե դա աստվածչան իրականացնի, Հայաստանը դառնալու է հակառուսական խոշոր պլացդարմ։ Եվ ուստերը դա պետք է շատ լավ հասկանան, եւ այն հակառուսական քարոզը տարվում է Հայաստանում եւ ռուսական խաղապահ գործընկերի հանդեպ եւ նպատակական չի արվում, շատ-շատ պլանավորված ուղղված քաղաքականություն է։ Եվ չճարաշահելով ձեր ժամանակը, վերջին կետը, տեսեք, այն ինչ ես ասեցի առաջին կետից մինչև 10-ը այս կամանչապոր ժամանակակար է, մեկ ավելի արագ, գրություն ենք ավելի դանդաղ, հիմա շատ կարևոր է, ես ունեմ առաջարկ եւ մեր կազմակերպության անդամներով ունենք մշակում են, պայմանական ասած խաղավ Արցախ խոշոր հումանիտար ծրագիր, որը ընկալելի կլինի միջազգային հանրության համար, որը այդ իրենց մասնակցությամբ ակտիվ, բայց մենք պետք է խաղաղույթը, խաղաղություն խաղա Արցախ խոշոր ծրագրով, պետք է Արցախում ապագայի հանդեպ վստահությունը մեծացնել։ Դա բազմաշերտ մի հատ ծրագիր պետք է, որտեղ խաղաղ կյանքի ֆինանսավորումը, հա, ինվեստիցիա խաղաղ կյանքի մեջ, ֆինանսավորումը ֆիգրեին կարող է հնչել, իմ խոշոր ինվեստիցիաներ ֆինանսական, մտավոր, կադրային եւ այլ եւ այլ, խաղաղ կյանքը Արցախում պետք է հնարավորինս սպանել, ակտիվացնել։ Այնպես թե ասես թե այնպես ընդհանրապես գործին են եւ ադրբեկանի Ռուսաստանը ձիու վրա եւ քանդե Ռուսաստանը ուժեղ է, Ադրբեջանը չի գնալու խոշոր դայնացավալ արկածախնդության ռուսական զորախմբի դեմ։ Հիմա մենք այդ վիճակը պետք է օգտագործենք եւ անենք մի ծրագիր, անենք մի խաղաղության պայմանագրի այսպես կոչված չգրված մի հատվածը, այդ խաղաղությունը։ Հիմա մենք պիտի անենք սկզբում այդ խաղաղության ուժեղացումը Արցախում, որպեսզի թե միջազգային հանրության ուշադրությունը ևեռևս դարձա դուրը, եւ թե այդ մարդիկ ընդեղ ապրում, տեսնեն իրենց ապագան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Հովհաննեսյան, կետերում դուք նաեւ նշեցիք այն հանգամանքը, որ եթե Մարկաս կատարվի Պաշտոնյանի դուրսեկետը, սա հակառուսական պլաստարմ առանձնանալու, իսկ նախ ձեր կարծիքով Ռուսաստանը արդյոք գիտակցում է դա, եւ երկրորդը, մենք կարող ենք արդյոք ակնկալել մեր դաշնակից Ռուսաստանի աջակցությունը եւ ինչ պետք է անել դրա համար։ Աշխատել, ուրիշ ճանապարհ չկա։ Ես իշխանությունը աշխատում է իր հայտնի մեթոդներով։ Մի օրում կարող է ինքը լինել ծայրի ծառ սոֆին, հա, հետո մի կոճակի սեղմամբ ամբողջ իշխանական ֆրակցիան վեր կենա եւ դառնա հակառուսական։ Մենք դա տեսել ենք նոյեմբերին, այդ այ Սունիկու ռազմական գործողությունը մի զանգով իշխան խորհրդանական վեցամուսն դառա հակառուսական։ Այդ պատրաստի ելույթները որտեղ են գրվում, որտեղ են վերստանում։ Հիմա այս իշխանությունը ինքը բան չունի, ինքը սկզբունքներ արժե համակարգային բանը չունի, իր միակ արժե համակարգը իշխանությունն է, բայց ուստի հետ է աշխատել։ Եվ մենք գիտենք, նաև քաղաքական, ոչ իշխանական քաղաքական ձևաչափերի ցույցամ փոմի այս անդրանի դեմքերը պետք է դառնան, պետք է խոսան այս մարդկանց ողորթի հետ, որ եւ հակառուսականության ռոպագանդան ու շատ վտանգավոր բան, ցայլային վտանգավոր բանը, որ Հայաստանում արվում է, եւ ուստի տարբեր խողովակներով պետք է Մոսկվային աշխատել։ Այո, ըստեղ մենք ունենք դաշնակից, որը մեծամասն ինքնապահում է պետության ֆիզիկական օգտագործումը, եւ մենք պատրաստ ենք գտնել դաշնակցային հարաբերությունների այն որակը, այն մակարդակը, որը թույլ կտա փոխշահաբեր պայմաններում ինձ ավելի ուժեղ, ավելի վստահ եմ գործի։ Այս պարզ ասել, պետք է աշխատել ուղղակիորսների հետ։ Շնորհակալություն, պարոն Կիվիլյան, Փաշինյանի ելույթից հետո Արցախի փողոցան ընդունեց հայտարարություն է բոլոր ծանր հայտարարության, եւ այնտեղ շեշտադրում էին, որ ոչ մի իշխանություն իրավունք չունի խաղաղության պատերազմով Արցախի համար անդունելի կարգավիճակ, ինչպես նաեւ միջազգային ճանաչված ինքնորոշման իրավունքի բանակցային նշաձողի չեսնելու։ Դուք եք ձեր գրառումներում եւ ելույթներում պարբերաբար նշել եք, որ Արցախահայությունը պետք է փորձի ինքնուրույն գտնել իր կրկության ճանապարհները։ Իվերջո, որն է լուծումը, որն է քրկության ճանապարհը։ Նայեք, քրկության ճանապարհը դեռ չնշանակ։ Քրկության ճանապարհը հասկանալու համար սկզբից պետք է հասկանալ պատկերը։
Որովհետև ցանկացած հիվանդություն գուշելու համար պետք է հասկանաս ինչով է հիվանդ, ինչ իրավիճակում է օրգանիզմը։ Ուրեմն սկզբում են պետք է մինչև մեր հայկական դիրույթ վերադառնալը հասկանանք ինչ է կատարում աշխարհում, որովհետև այս ամբողջը Հայաստանը, Արցախը, այս տարածաշրջանը իրենք մոլորակից կտրված ինչ-որ դեր չէ։ Իրանք այս մոլորակի մասն են և ամեն ինչ ինչ-որ կատարում է աշխարհում, ավերժուտ ինչ կատարում է աշխարհում անդրադառնում է այս տարածաշրջանի վրա և այս տարածաշրջանի բազմաթիվ պրոցեսներ ուղղակի կապ ունեն ներկայիս աշխարհաքաղաքական իրավիճակի հետ։ Մենք պետք է հասկանանք, որ այս խնդիրները նոր չեն սկսվել, աշխարհաքաղաքական գնում է նոր վերադասավորություն, նոր դրա շրջանակներում դա կարելի ասել սկսվել է վերջի 10-15 տարում, դանդաղորեն գնում էին, բացվում էին նորանոր կոնֆլիկտներ, և մենք այսօր տեսնում ենք այդ անցյալի կոնֆլիկտների, չնայած մի մասը սառեցված են, բայց մենք տեսնում ենք նոր կոնֆլիկտներ, և մենք աշխարհը կանգնած է, տեսնում ենք նոր բաժանման առաջ. Եվ այդ նոր բաժանումը, բաժանումից է կախված նաև այս տարածաշրջանի ճակատագիրը։ Այն, ինչ այսօր մենք տեսնում ենք Ուկրաինայում, դա բոլոր առումներով անդրադառնում է և անդրադառնալու է այս տարածաշրջանի վրա, հայության վրա, ինչպես նաև Արցախի վրա։ Ուրեմն, նայեք, դրան զուգահեռ, ուրեմն աշխարհաքաղաքական ճգնաժամին զուգահեռ մենք ցավոք սրտի ունեցանք, ընդհանրապես ունեցանք հայկական պետականության ճգնաժամ, որովհետև եթե ուրեմն մենք չունենանք այս հայկական պետականության ճգնաժամը, մենք կարողափորձենք ավելի լուրջ ձևով դիմագրավել այն, ինչ որ կատարվում է աշխարհում, սակայն այդ հայկական պետական ճգնաժամը, և որը գնալով ավելի է խորանում, հանգեցնում է նրան, որ մենք կարելի ասել անպաշտպան ենք որևէ գործընթացի նկատմամբ։ Մենք վերածվել ենք ուրեմն սուբյեկտից օբյեկտի, և եթե շատ խորքային նայենք, այսօր Արցախի հայության ճակատագիրը որոշում է ոչ Երևանում, ուրեմն դա կորոշենք երթևեկությունները հավանաբար այն կոնֆլիկտների արդյունքում, որը այն աշխարհի արդյունքում ավելի որը կձևավորվի այս ակամայությունների վերջում։ Մինչև մենք Հայաստանում չհաղթահարենք այս ճգնաժամը, խորացող ճգնաժամը, մենք չենք կարող վերածվել սուբյեկտի։ Այսօր նաև Արցախի հարցը, Սյունիքի հարցը, այս բոլոր հարցերը իրականության մեջ, դա հենց պետականության ճգնաժամի արդյունք է։ Եվ մենք վաղը կարող ենք ունենալ Տաուշի հարց, մյուս օրը ունենանք ասենք Հարատի հարց, քանի մենք չենք կարողացել ուրեմն այս անկումը դադարացնել, կանգնել ինչ-որ կետի վրա, և դրանից հետո փորձել հաղթահարել պետականության ճգնաժամը, այս խնդիրները գնալով ավելի են խորանում։ Անգամ հենց որ ուրեմն վերաբաժանված աշխարհը սեղանի շուրջ նստեն և տեղի ունենա նոր բաժանում, ինչպես տեղի ունեցել առաջին համաշխարհային պատերազմից հետո, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, մեզ, եթե այսպես մենք շարունակենք, մեզ ոչ միայն ոչինչ չի հասնելու, այլ մենք նորից լինելու ենք մանրադրամի դերում։ Այդ տեսել ենք, օրինակ մենք շատ հոյակապ առաջին համաշխարհային պատերազմից հետո, հենց որ ամենաշատ դուժած ազգը առաջին համաշխարհային պատերազմի արդյունքում Փարիզյան կոնֆերանսում անգամ ձայն չունի։ Հիմա ինչի է այս ճգնաժամը պետականության այսպես գնալով խորանում, այնպես չի, որ մինչև իշխանապետությունը մենք չենք ունեցել պետականության ճգնաժամ, այլ հարց, որ այդ ճգնաժամը հիմա գնալով գահավիժելով խորանում է, սա է խնդիրը։ 18 թվականը ոչ թե բերեց հայկական պետականության օրգանիզմի առողջացման, այլ կարելի է ասել բերեց հայկական պետականության ավելի արագ մահվան։
այսօրվա ճգնաժամի ուրեմն թիվ 1 պատասխանատուն կարելի է ասել ոչ կոմպիտենտ իշխանություն է, որովհետև վերջի վերջո ազգերը իրենց քաղաքականությունը վարում են հերիտաների, իսկ հերիտաները քաղաքական միավորների տեսքով, այսօր մենք իշխանության ունենք այս քաղաքական միավորը։ Այսօր գիտեք ոնց է, իհարկե ամեն հայ փորձում է իր տեղում հարսուցով լինել, բայց պետության ազգի ճակատագիրը լուծում են իշխանությունները։ Քանի մենք ունենք նմանատիպ իշխանություն, մենք ուրեմն անհնար է պատկերացնել, որ հնարավոր է այս պետականության անկման ճգնաժամը որևէ աղմուկ հաղթահարել։ Այսինքն հայության համար թիմ մեկ խնդիրը պետք է լինի ձերբազատվել այս իշխանությունից և երկրում ձևավորել ստաբ, ադեկվատ, իրավիճակին տիրապետող, կոմպիտենտ և համապատասխան, շատ ճիշտ նշեց, որ ուրեմն ապագան զարգացման ծրագիր ունեցող իշխանություն, այսինքն որը ոչ թե ամեն անգամ հայ ազգին կտանի անցյալ, կպարզի ավարայրում ով էր մեղավոր, առաջի հանրապետությունում ով էր մեղավոր, 30 տարվա մեջ ով էր մեղավոր, այլ հայ ազգին ցույց կտա ապագան, որովհետև գիտեք միշտ կարելի է նստել և մի քանի հարյուրամյակներ վիճել, թե ովքեր են մեղավորները, դրանով անցյալը էլ չի փոխվում։ Իհարկե պատմաբանների համար շատ կարևոր է, որպեսզի ճիշտ ցույց տան պատկերը, որ ապագայում չկրկնվեն այդ սխալները, բայց դա պատմաբանների խնդիրն է գլոբալապես։ Քաղաքական գործիչները պետք է ընդունակ լինեն ազգին ցույց տալ ապագան։ Հիմա նայեք, ուրեմն ինչ իրավիճակ մենք այսօր ունենք, աշխարհում գնում է բաժանում, հավանաբար այս ուրեմն կոնֆլիկտների արդյունքում միաբերեր աշխարհը կդադարի գոյություն ունենալ և կստեղծվեն 6-7 պետություններ, որոնք այս կամ այն չափով ժողովրդական լեզվով ասած իրենց տարածքներում կլինեն, կունենան ձայնի իրա, որոշող դեր ունենան, այսպես ասած այդ տարածաշրջանների ասողները կլինեն, որպիսի ամեն մեկը ունենա իր բաժինը, ես չեմ բացառում, որ ընթացքում տարբեր տեղեր կառաջանան նոր կոնֆլիկտներ կամ մի կոնֆլիկտի մեջ կներգրավեն այլ պետություններ, և այս պարագայում քանի որ նշմարվում է ինչ-որ առումով ճամբարների վերաբաժանում, ես ուզում եմ անցում կատարել, թե ինչի է Նիկոլ Փաշինյանի այս վերջի գործողությունները ինչով են պայմանավորված, ուրեմն քանի որ տեղի ունենում ճամբարների վերաբաժանում, հավանաբար Նիկոլ Փաշինյանը տեսնում է Հայաստանը և իրեն ոչ ռուսական ճամբար։ Եթե մենք նայենք վերջի շրջանում իր բոլոր գործողությունները, դրանց մեջ կարելի է տեսնել բազմաթիվ ապացույցներ դրա հետ կապված։ Մասնավորապես նայեք, ընդամենը վերջի մեկ ամսվա ես փաստերը ներկայացնեմ, անգամ վերջի 2-3 շաբաթվա, ուրեմն ինքը Փարոխի դեպքերի հետ կապված բացահայտ հայտարարեց, որ այնտեղ պետք է քննվի ռուս խաղաղապահների գործունեությունը կամ անգործությունը, դա ոչ այլ ինչ է կամ ուղղակի մեղադրանք ռուսական կողմից։ Վերջի օրերին իր ելույթում ինքը մեղադրանքներ ներկայացրեց ՀԱՊԿ-ին, որ նաև ուրեմն ՀԱՊԿ-ը որևէ առումով չի պաշտպանել, գիտեք այն բոլոր ուրեմն սահմանային միջադեպերի ժամանակ այդպես էլ որևէ լուրջ քննադատություն հենց որ կար հարցակում չհնչեց ՀԱՊԿ-ի նկատմամբ, իսկ 3-ի առաջի օրը իր ելույթում ինքը հրապարակային սկսեց մեղադրել ՀԱՊԿ-ին, որ այստեղ կա ուրեմն խնդիր, կապված ուրեմն Մինսկի խմբի հետ, հենց որ փաստացի Մոսկվայում ուրեմն Ռուսաստանի արտգործնախարարը Մինսկի խմբի հետ կապված մի հայտարարություն է անում, իսկ հայկական կողմը հայտարարում է, որ իրենք ընդհանրապես այլ ազդակներ ունեն, հենց որ ակնավոր կերպով մենք տեսնում ենք, որ երկար ժամանակ Մինսկի համանախագահները միասնական չեն գործում, վերջի վերջով այդ ինստիտուտը այնպես չի, որ ինքը ունի առանձին համանախագահ,
հենց համանախագահության հիմքը, որ ինքը լեգիտիմ է, եթե կարողանում է հավաքվել եւ սեղանի շուրջ, այսպես ասած, միասնական առաջարկներ ներկայացնել։ Ընդ որում, գիտեք ոնց է, այն իրավիճակում հենց որ Մինսկի խմբի համանախագահներ պետությունները արդեն մնում է կոպիտ ասած իրար վրա ատոմային բեր շպրտել, հենց որ մենք ունենք այն իրավիճակը, որ ԱՄՆ-ն մեղադրում է ռուսական կողմին եղել գենոցիդ իրականացնելու մեջ, դա ծանրագույն մեղադրանքն է պետության ուղված, պատկերացնել, որ այնտեղ գիտեք ոնց է հայ ազգի ճակատագրում, օգնիք մի ազգի ճակատագրի համար իրենք մոռանալու են իրանց այս հակասությունները և գալու են նստեն սեղանի շուրջ, դա ուրեմն ծանրագույն մի քաղաքական միամտությունը կարելի է անվանել։ Ընդ որում այդ քաղաքական միամտության կամ ֆանտազիայի կամ ոնց անվանենք քաղաքական խելապակասության դաշտից հենց որ մենք ունենք այս իրավիճակը, կանգնել եւ ժամեր ազգային ժողովում խոսել, որ գիտեք ինչ կա, եթե մենք այսպիսի զիջումներ անենք, միջազգային հանրությունը մեր մեջքին կանգնած է լինելու։ Նայեք, միջազգային հանրություն ինչպես այդպիսին, ինստիտուտ արդեն չկա, նա փլուզվել է։ Դա կարելի է նման ձևով ներկայացնել իրավիճակը 15-20 տարի առաջ, հենց որ կար համագործակցություն, իհարկե կային գերտերությունների մեջ բազմաթիվ հակասություններ, բայց կար նաև համագործակցություն, կային նաև բազմաթիվ հարցերի շուրջ պայմանավորվածություններ, այդ թվում օրինակ երկար տասնամյակներ Արցախի շուրջ եղել է գերտերությունների պայմանավորվածություններ, եւ դա էլ զսպում, դա էլ ապահովում որոշակի առումով խաղաղությունը։ Հիմա նաև ուրեմն այդ դա ամեն ինչը փլուզված է, այն աշխարհը, որը մենք անվանում ենք միջազգային հանրություն, դա չկա է։ Այդ հանրություն կոչեցյալները նորից են կրկնում, պատրաստ են իրար ատոմային ռումբով հարձակվել իրար վրա, բնաջնջել իրար։ Ուրեմն այդ պարագայում կանգնել, ասել, որ գիտեք ինչ կա, նրանք, եթե մենք սա անենք, նրանք գալու է, նրանք մեզ ասել են, ուրեմն որ օգնեն մեզ, դա ասում եմ, կամ հայտարարողը քաղաքական խելապակաս է, կամ դա ուղղակի հայ հասարակությանը մոլորեցնելու հերթական փորձ է։ Ընդ որում մի շեղում թույլ տամ, ուրեմն հետո անցնեմ բուն մտքին, նայեք, սա մեր համար ինչով է ամենավտանգավոր վիճակը։ Ընդհանրապես փոքր ազգերը առավելագույնը ստուժում են եւ բնաջնջվում են, հենց որ միջազգային հանրություն չկա եւ կա ծայրահեղ բախում։ Երևանը տեղը ունեցավ այն ժամանակ, հենց որ միջազգային հանրություն ինչպես այդպիսին չկար եւ բաժանված երկու ճամբարների աշխարհը բնաջնջում էր իրար, մի կողմից անտանտան էր, մյուս կողմից այդ տրոյստին բանը տրոյստինի սայուզ, հա, այդ գերմզանը դաշինքն է, ուրեմն նայեք, հենց այդ ժամանակ տեղի ունեցավ եղերնը, եթե նման իրավիճակ չլիներ, հավանաբար հայ ազգը կպլստար եղերը։ Այսօր մենք գլոբալ առումով, եթե նայում ենք, մենք գնում ենք, մոտենում ենք այդ 20-րդ դարի սկզբի իրավիճակին, աշխարհն է մոտենում, հենց որ կա երկու ծայրահեղ ճամբարների, արդեն գնում է երկու ծայրահեղ ճամբարների ձևավորում, արդեն կամ բախման կետ Ուկրաինան, չի բացառվում բախման կետերը լայնանան, եւ մեր հակառակորդները կարող են ոնց որ 15 թվականին փորձել առավելագույնս օգտվել այս աղետները, նորից եմ ասում, տեղի ունենում, հենց որ այդ միջազգային հանրություն կոչեցյալը չկա։ Եվ այս պարագայում այդ երիտասարդը, վարչապետը, կանգնած հայ ազգին բացատրում է, որ կա միջազգային հանրություն, այս իջումների պարագայում ինքը ամեն ձևով մեր կողքին է, ասել է մեր կողքին։
Այ մոտավորապես ինչ որ այսպես ասած Գյուլնաստատի հերթական հայկական հեքիաթը։ Իսկ իրականության մեջ հավանաբար հիմա վերադառնանք բուն հարցին։ Իր այն ինչ որ ինքը ներկայացնում է միջազգային համայնության, այսպես ասած աջակցություն, դա այսպես միասնական արևմուտքի տեսակետն է, որովհետև ավելի խորքային ինքը այս թեզերը առաջ տարավ իր Եվրոպա վոյաժից հետո։ Ընդ որում այս նույն իրավիճակը ինքը հանգել է 18 թվականից հետո, եւ դա որոշակի առումով նաեւ հանգեցեց Արցախյան պատերազմին։ Կարճ ասեմ, ինչ իրավիճակ էր Չերեվացով։ Նայեք, 18 թվականից հետո այդ, եթե հիշեք, այդ լիֆտային դիվանագիտությունը, ուրեմն Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի հետ մտել էր որոշակի սեպարատ եւ այսպես ասած լրիվ անձնական հարաբերությունների մեջ, եւ այդ դաշտից դուրս էին թողել Ռուսաստանը։ Հենց դրանով էր որոշակի առումով պայմանավորված, որ 2020 թվականին Ռուսաստանը որոշակի չեզոքություն էր պահում, որովհետեւ որոշակի առումով այդ պատերազմը արդյունք էր նրա, որ ադրբեջանական կողմը կարողացել է Նիկոլին համոզել, որ եկեք իրար հետ նստենք, լուծենք այս արծը, դա լիֆտով արծանում ենք, խոսանք, ինչներից են պետք միջնորդներ, մեր օրակարգով, մեր մնացած ամեն ինչով։ Ուրեմն դրանից հետո ռուսական կողմը կողքի քաշում, Ադրբեջանը հարձակվում, Հայաստանը մնացել էր մենակ։ Հիմա մենք մոտավորապես չի բացառվում, որ հայտնվենք այդ նմանատիպ մի նոր իրավիճակում։ Ակնհայտորեն երևում է, որ Նիկոլը ադրբեջանցիների հետ ինչ որ պայմանավորվածություն եկել է, ուրեմն այսինքն մի հատ շեղում ասեմ, ուրեմն փաստորեն իրեն չի կարելի թողնել մենակ ադրբեջանցիների հետ, փաստը դա է։ Թե ինչով, ինչ նա ազդում իր վրա, ես չեմ կարող ասել, բայց ամեն անգամ հենց որ ինքը մենակ մնում է ադրբեջանցիների հետ, մենք ունենում ենք նմանատիպ իրավիճակ։ Հիմա այս Եվրոպայում, Բրյուսելում տեղ ունեցած այդ հանդիպումից հետո ինքը վերադառնում է, եւ մենք տեսնում ենք, որ ինքը գծում է մի մոդել, ընդ որում նաեւ նախորդ դրանից հետո մեղադրելով Ռուսաստանին, որտեղ փաստացի տանում է մի ներկայացնում է սխեմա, ընդ որում դա ներկայացնում է միջազգային համայնության առումով, այլ դա իրականում զուտ միմյան արևմուտքի գծած մոդելն է, որտեղ նորից փորձ է կատարում խաղից հանել Ռուսաստանին։ Հավանաբար ես չեմ բացառում, որ նաև մի շարք երկրներ վստահ են, որ Ռուսաստանը պարտվելու է։ Քանի որ դուք մի հարցով եք ես կշտրատեմ, քանի որ դուք ասում եք, որ Փաշինյանը ըստ էության տեսնում է, իրեն չի տեսնում իշխարական ռուսական ճամբարին, չէ՞։ Ես այս բանը կարող եմ այդպես կարծում։ Արդյոք արցախահայությունը կարող է իրեն դիտարկել ռուսական ճամբարում, կարող են արցախցիները արցախահայությունը քայլ անել նայեք, հակերճ ասեմ, Արցախահայությունը, քանի որ Արցախում գտնվում է ռուսական խաղապազորակունտը, այսինքն նույն իրական դա ռուսական ծովքերն են, փաստ է, որ Արցախահայությունը այդտեղ իրեն չի կարող տեսնել, որովհետև անվտանգ այս պահին իր անվտանգության, կարելի ասել, միակ երաշխավորը, իհարկե, գիտեք, կարելի է հավատալ բազմաթիվ այսպես գեղեցիկ բաների, ուրեմն ես էլ շատ կուզենայի հավատալ այս նոր մեր գործընկերոջ, որ տասնյակ հազարավոր մարդիկ հետ են վերադառնում Արցախ, չգիտեմ ինչ ոգևորություն բան, բայց ես չեմ կարծում, թե պատկերը այդպիսի այսպես բան է, շատ այսպես և ուրեմն ռադուշն է։ Ուրեմն իրականության մեջ մենք ունենք ջարջախված Արցախ, որտեղ կանգնած են ռուսական խաղապարներ, եւ միմիայն այս պահին ռուսական խաղապարների եւ Մոսկվայի կանքն է, որ ադրբեջանցիները չեն անցում լայնածավալ հարձակման։ Ընդ որում, հենց որ ուրեմն Ուկրաինայում ավելի ռուսական կողմը խրվեց ուկրաինական ճարչի մեջ, ուրեմն մենք տեսանք ինչպես փարուխում ակտիվացավ Ադրբեջանը։ Եթե Ռուսաստանը Ուկրաինայում ունենա ավելի
խորքային խնդիրներ, ես գրեթե վստահ եմ, որ տարբեր կետերում Արցախի ադրբեջանցիները նորից կփորձեն ակտիվանալ։ Այսինքն այն իրավիճակում, հենց որ ամբողջովին դու կախված ես X պետության այդտեղ տեղակայված բանակից, խոս գնալ, որ այլ պետությունների հետ կապել այդ պահին կոճակատակիրը, ինձ թվում է զավեշտալի։ Պարզ է, որ այս պարագայում ես ինքս բազմաթիվ անգամ ասել եմ, որ երբ որ մենք Հայաստանում ունենք ոչ ստաբ առնվազն, ոչ ստաբ, ոչ ադեկվատ և ոչ կոմպիտենտ իշխանություն, ուրեմն Արցախահայությունը պետք է փորձի, որպիսի չվերանա ինչ որ ձևով նաև ինքնուրույն լուծել այս խնդիրները։ Ընդ որում ոչ միայն ինքնուրույն, հայության տարբեր շերտերի միջոցով, ասենք որ նաև նույն Ռուսաստանահայության միջոցով տարբեր, ասենք շրջանակների, Կրեմլում ինտեգրված, ուրեմն ինքը պետք է փորձի Մոսկվայի հետ ստեղծել ուղղահայաց հարաբերությունը։ Մեզ պետք է, հայությանը պետք է ուրեմն ամեն գնով շարել ժամանակ, այս որպիսի աղետը տեղի չունենա, որովհետև չի բացառում, որ այո կարող է հայ ժողովրդի գլխին կրկնվել նոր աղետ։ Ուրեմն որպիսի դա տեղի չունենա, հայության երկու հատվածը պետք է փորձեն ինչ-որ ձևով զուգահեռ լուծել իրենց անվտանգության խնդիրները։ Այս պահին ուրեմն Արցախը պետք է մտնի Մոսկվայի հետ ուղիղ հարաբերությունների մեջ, խորացնի այդ հարաբերությունները, Մոսկվայի հետ համաձայնեցնի իր քայլերը, բազմաթիվ հարցերում նաև այսպես ասած ինքը աջակցի Մոսկվային այս կամ այն գեոգաղաքական խնդիրներ լուծելու համար։ Վերջիվերջո նաև կա ադրբեջանի հարց, ուրեմն ադրբեջանի այս գործողությունները, այս նոր մոդելի բանակը ամեն տարի նորանոր միլիարդների ներմուծումը, այդ բանակ, թվականակի ավելացումը, դա դրա հակառակորդը արդեն այնպես չի, որ Հայաստան, հավանաբար ընդհանրապես Հայաստանն է չի։ Եվ այդ առումով, քանի որ այս տարածաշրջանը Ռուսաստանը համարում է իր կոտին, Արցախահայությունը կարող է այսպես Ռուսաստանին առաջարկել տարբեր հարցերում իր ծառայությունները, առավել ևս, որ ուկրաինական հակամարտության մեջ Ադրբեջանը կարելի ասել հստակ բռնում է հակառուսական դիրք, սկսած նրանից, որ բազմաթիվ ակցիաներ են տեղ ունենում Ադրբեջանում ի պաշտպանություն Ուկրաինայի։ Մենք տեսնում ենք Ադրբեջանի սոցիալական ցանցերում ինչ ձևով են պաշտպանվում Ուկրաինան և ինչպիսի լուտանքներ է թափվում ռուսական կողմի վրա։ Մի քանի օր առաջ 100 տոննա դիզվարելիք ներկրվեց Ուկրաինա անվճար ընդ որում արկա է տեղեկատվություն, որ Ադրբեջանը զենք է մատակարել Ուկրաինային, ուրեմն արկա է նաև այդ տեղեկատվությունը և չեմ կարծում, որ դա կլստացել է Մոսկվայի տեսադաշտին։ Եվ այս պարագայում Արցախը ոնց որ ընդ որում Արցախ ունի դրա ավանդույթները, 200 տարի առաջ վերջիվերջո արցախյան մելիքները Մոսկվային բերեցին այս տարածաշրջան, ինքը նույն ձևով կարող է այս պահին իր անվտանգությունը լուծելու համար մտնի ուղղահայաց հարաբերությունների մեջ և կրկնի այն, ինչ տեղի ունեցավ 200 տարի առաջ։ Մշտապես այն ինչ կատարվում են Հայաստանում, կապում եք գլոբալ տարածումների հետ և այդ համատեղում եք դիտարկումները, ուզեք նաև ձեր հարցիքը, որ կա այն հարցի վերաբերյալ, որ կա վարկած, որ Փաշինյանի ապակալարից ելույթը խոշոր խաղացողներից ոմանց հելադրանքով էր, արդյոք այդպես է, և եթե այո, ապա ազդեց ում կողմից է եղել այդ հելադրանքը։ Ձեր հարցին պատասխանելու համար ես մի փոքր հետ կնանք, որտեղ չեք հասկանում միջև ես ինչ է կատարվել, որ կլինի հասկանալ այն ինչ որ դիմաց ապարում համար։ Ուրեմն գործող վարչապետը ազգային ժողովի երկու հիմնական մասի կարելի է բաժանել,
առաջին, որ պատերազմը անխորոշվեց էր, եւ ինձ մեղավոր չէ, մեղավոր է քան ժամանակները, նախտիները, սխալբանություն բարել է եւ այլն, եւ ինքը միած սխալը այն է, որ ոչ չի ասել ժամանակին, այսինքն եւ երկրորդ մասը այն է, որ ինքը գնալով համազիջները եւ այլն ճանաչելով արսակապետյան տարածքում ինքը փոցում է կանգնեցնել համապատասխան պատերազմ, հայ-ադրբեջանական պատերազմ, որտեղ մենք անպաշտպանենք եւ ոչինչ չենք կարող անել։ Ես ասում եմ, որ պատերազմը 20 թվականի սկսվել է գործող վարչապետի ներքո, այսինքն ինքը չգիտեմ թե գիտությունից թե գիտակցված գրել է այդ պատերազմը, այլ ես որոշակի անեք եթե ասեմ, այդ տեխնոլոգիան ինչպես է արվել։ Եվ հիմա այ գնալով այս քրազի, ինքը մեր մեծ պատերազմը սկսել է, եւ այդ պատերազմը ինչի՞ է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Այդ պատերազմը ավելի մեծ պատերազմ, մենք քաշվել են Թուրքիա, Ռուսաստան, Իրան եւ գուցե նաեւ այլ երկրներ, եւ այն ինչ որ հիմա կատարվում է Ուկրաինայում, դանդել են ծնցաղիկներ նրա հետ, ինչ որ կարող են պատահել մեր մեծ տարածաշրջանում, եւ դա շատ գլոբալ մեծ պատերազմ է լինելու։ Հիմա մինչև այդ գնանք, տեսնենք մինչև 20 թվականը ինչ է կատարվել։ Ուրեմն տեսեք, երբ որ ինքը գալիս է իշխանության, առաջի քայլը ինչ անում, ձերբակալում է հապկի քարտուղարի, հասկանում եք, երբ թույլ չի տալի նա երկրից դուրս գալ, այսինքն սա թշնամական գործողություն է մի կառույցի, ռազմական կառույցի նկատմամբ, որը ապահովում է քո անվտանգությունը։ Դա պատահական է, թե ոչ, ես կարծում եմ ոչ։ Նայեք, հետո ինքը ինչ խնդիրներ է դնում։ Ինքը Հայաստանում տանում է դասակարգային պայքար, հա, նախկին թալանչիների դեմ։ Հիմա դու մի կառույցի մեջ ես հապքում, որի բոլոր այդ իշխանությունների ղեկավար կազմը դա թալանչիներ են, ու դու պատկերացրած ցույց ես տալի մի բան, որ հեղափոխության, այսպես կոչված հեղափոխության արտահանում, եւ դեք բոլորը դուք էլ եք նստելու Հայաստանի ձեր զոնայի երկիրնա, եւ դուք էլ եք նստելու Ղազախստանը, մենք տեսանք ինչ եղա, չէ՞, Ռուսաստանը մտա ինչ որ ձևի կարգավորեց, եւ ոչ նախկին նախագահն է հիմա բանտում գտնվում, ոչ գործողին թողեցին, այսինքն կա որոշակի չգրված կանոններ, նախկին իշխանության ղեկավարներին չի կարելի պատժել։ Բանտում հայտնվեցին երկրորդ նախագահ, երրորդ նախագահի դեմ քրեական գործեր բացվեցին, սա օրինակ է այն տարածքում, որտեղ մենք գտնվում ենք, ապքի Եվրասիայի, որ այստեղ դուք բոլորը, բոլոր ղեկավարները, որոշում ընդունողները ունենալու եք վտանգ, որտեղ այս նույնը սպառնալու է ձեզ։ Նայեք Ադրբեջանի հետ ինքը ինչ էր ասում, ինքը ասում էր, այսինքն այն տարածքի բոլոր ղեկավարները, որոշում կայացնողները Հայաստանը ինձ համար վտանգ էր ներկայացնում, որոնք պետք է մեզ պաշտպանեին։ Ադրբեջանի նախագահին ասում է, ես իր հետ արդեն չեմ կարողանում խոսել, ես պատրաստ եմ գալ Ադրբեջան խոսել Ադրբեջանի ժողովրդի հետ, հասկանում եք դա ինչ է նշանակում, դա նշանակում է դու չես ճանաչում այդ պետության ղեկավարությունը եւ հեղափոխություն ես հրահրում այնտեղ, եւ հիշենք սեպտեմբերի 27-ին եթերով պիտի մի հաղորդում գնար, որտեղ ինքը փաստեր էր հայտնելու, որից հետո Ադրբեջանի ժողովուրդը դուրս էր գալու Ադրբեջանի իշխանության դեմ, դուք հասկանում եք դա ինչ է նշանակում, այսինքն նույնիսկ խնդիրներ չունես ու երկու երկիր, եթե որևէ խնդիր չունեն, դա պատերազմի հայտարարությունն է, իսկ խնդիր ունեցողների համար առավել ևս։ Հիշենք հունվարին ինչ է կատարվում, հունվարին չէ, այդ Տավուշի դեպքերը, ու Տավուշի դեպքերից հետո հունիսի դեպքերը, եւ հունիսի դեպքերից հետո այդ Սախ Հայաստանի մամուլը լրացված էր հայերի հաղթանակով, եւ Ադրբեջանում արդեն ժողովուրդը մտնում է ազգային ժողովի շենք, պահանջում է պատերազմ, սա պատերազմի հրահրելի չի, կամ հապկին խփելով, գլխավոր քարտուղարին ձերբակալելով քանդում է Միսկի խմբը, օրինակի համար Միսկի խմբի, չեմ ասում, դեսպաններից մեկը երկրի Հայաստանում տարբեր մարդկանց հանդիպում էր, ասում էր, այս մարդը ինչի է քանդում Մինսկի խումբը, ես չեմ հասկանում, ինչի է քանդում Մինսկի խումբը, հապկը քանդում ես, Մինսկի խումբը քանդում ես, սոցիալական հեղափոխության խնդիրներ ես դնում ես ամբողջ ոչ տարածքում, եւ Ադրբեջանը ղեկավարին չես ճանաչում, ասում ես հեղափոխություն եմ անելու այնտեղ,
Plus վերելակում պայմանավորվում ես, plus Դուբայում ադրբեջանցիների հետ հանդիպում ես ունենում գաղտնի, եւ այդ նույն Միսկի խմբի երկրները չեն հասկանում, ասենք որ process է գնում, մենք տեղյակ չենք, դեռ չես հայտնում։ Ուրեմն սա կարելի է շատ երկար շարունակել։ Նիկոլ Փաշինյանը մտածված տարել է պատերազմը։ Հիմա գանք երկրորդ մասի, երկրորդ մասին։ Հիմա ինքնուր ծրագիրը խաղաղության ծրագիր առաջարկում։ Արդյոք սա խաղաղության ծրագիրը թե պատերազմի։ Մենք տեսանք առաջի անգամ Ռուսաստանի եւ Մինսկի խմբի մյուս երկրների մեջ իրար հակասող հայտարարություններ արդեն ճշնամական երանգներով։ Այսինքն մենք տեսնում ենք դեսպաններ, ԵՄ-ի դեսպան, որ մտնում են ազգային ժողովի շենք եւ այլ քննարկումների ժամանակ եւ լոբինգ են անում, տանում են Բրյուսել, որ Հայաստանը զիջի Արցախը, այսինքն Ռուսաստանը այստեղից հեռանա, որտեղ իր խաղապահները այստեղ մնալու իմաստ չունեն, այդ դեպքում Հայաստանի ժողովուրդն էլ կասի ընդհանրապես ռուսները այստեղ ինչ իմաստ ունեն, հաջորդ փուլը Ռուսաստանը կկորցնի Հյուսային Կովկասը, այդտեղ արդեն մեզ Թուրքիա կլինի, ովքեր 17-րդ դարի Կովկասյան պատերազմներին ծանոթ են, ուրեմն գիտեն, թե թուրքերը եւ անգլիացիները ինչ գործունեություն են ծավալել Հյուսային Կովկասում, մոտ 70-80 տարի է տևել այդ պատերազմը, շամիլի բանի, մոտ 50 տարուց ավել արյունալի պատերազմ է եղել։ Հիմա ավելի դաժանալնելու, միջև Թաթարստան, միջին Ասիա, այսինքն Ռուսաստանից հայտարարում են առանց մեզ հարց չեք լուծի, մենք այստեղից չենք գնա, Եվրոմիությունը մեզ ուզում է հանի։ Բայց Նիկոլ Փաշինյանն է հանում այդ գործընթացի մեջ Ռուսաստանին, Ռուսաստանը չի գնա։ Իրանը, դուք չկարծեք, որ Սյունիքը մենք պահում ենք միայն Ռուսաստանի շնորհիվ, իշեք Սյունիքը այսօր Հայաստանի տարածքում, որտեղ կա Իրանը, Իրանը շատ կոնկրետ քայլեր անում, զորքեր մոտեցրեց եւ այլն եւ այլն, այսինքն Իրանը այսօր Սյունիքի գլխավոր երաշխավորն է Հայաստանի տարածքային ամբողջականության։ Հիմա այս հարցը դնելով խաղաղության հարցը, արդյոք խաղաղության է տանում, թե տանում է պատերազմի մեջ, որին ներկաշվել է Ռուսաստան, Թուրքիա եւ Իրան, այս ուկրաինական դեպքերի կոնտեքստում, արդյոք ինքը մտածված չտանում է այս պատերազմը։ Ես արդեն ենթադրում եմ, սա մտածված եւ մեծ պատերազմ է Հայաստանում։ Ես այսքանով ուզում եմ վերջացնել եւ միանգամից մինչեւ Էլինարի հարցը, իր ապոստացված հարցը պատասխանել։ Ես համաձայն եմ Վահեի հետ, որ ինքնաստին այս իշխանությունը պատմել է եւ իրեն հեռացնելը։ Դա դեռ չի նշանակում, որ այդ իշխանությունը լավ է լինելու։ Անկամ դուք չեք կարողանալ իրեն հեռացնել, որը այլընտրանքային ճանապարհ ցույց տալու։ Մեզ մոտ 30 տարի ամուր քաղաքական գործընթաց է գնացել այդ դեպքի վրա։ Սրան պատն է, ընդդիմությունը լավն է, իշխանապողություն, լավ մարդիկ գան, բարդ մարդիկ գնան։ Եղավ քանի անգամ, ոչ մի բան չփոխվեց։ Այսինքն, եթե կա Հայաստանը քաղաքական ուժ կա ուժեր, իրանք մի քանի կարևորագույն հարցերի մասին պետք է ժողովրդին տարբերակ առաջարկեն։ Այսինքն Արցախի հարցում, արտաքին քաղաքականության հարցում, բանակաշինության հարցում եւ այլն, դուք ինչ է կարևորագույն, ինչ որ ինչպես եք տեսնում այլընտրանքային ապագան, որից հետո հանրությունը ձեր կողքը կարող է կանգնել եւ իշխանություն կարող է տեղի ունենալ։ Ես չեմ խոսում նաեւ այլ կարևոր կետերի մասին, որ ովքեր որ կարող են իրենք նաեւ ինչ երաշխիքներ պետք է կան սոցիալական բնագավառում եւ մյուս հարցերում, մարդարության հարցերում, այն այլ անդակությունները չկատարվեն Հայաստանում, ինչ որ կատարվել են 30 տարիների ընթացքում։ Այսինքն, եթե դա չի արվում, կարող իշխանություն չլինել եւ կարող են ավելի ծանրագույն միջակայքում հայտնվել։ Ես այս կամուն ավարտում եմ։ Շնորհակալություն պարոն Դանիելյան, շատ այսպես հարգիշտ, բայց շատ ողանդակալից ներկայացման համար։ Ես ուզում եմ ձեզ մի փոքր հարց ուղղել, թեև իմացին ենք առաջ արդեն պատասխանեցիք, որ որպես այս իշխանությունը չլինի, պետք է ներկայացվի նաև ոչ միայն իշխանությունը հեռացնելու դիպքը, պետք է առաջ կաշվեր նաև թե դրանից հետո ինչ կլինելու, բայց կուզենամ նաև ձեր տեսակետը այն հարցի վրա վերա, որ քնեցիք քիչ առաջ մեր մյուս բանախոսին, Ռուսաստանի հետ կապված հարաբերություններում, այսինքն մենք կարող ենք կարծում Ռուսաստանին այս ամսին մեր պետական ուսման
կանխարգելման հարցում դիտարկ է ինձ որպես մեզ համար որպես ընկեր, և ինչ պետք է անում ինձ համար։ Ես կարծում եմ, ոչ մի երկրի մեր պետականության կայացման գործում, որպես գործ ընկերի օգնական, մենք չենք կարող դիտարկել, ոչ մի երկրի մեզ չի փորձել, ինչ որ երկրը կարող իրենց խնդիրների համար մեզ օգտագործ են, բայց պետությունը կարողանում է ներսից, պետությունը կարողանում է էլիտայի մտքի շնորհի իր կազմակերպչական համակարգված քայլերի միջոցով։ Եթե դու սարքում ես, այդ դեպքում առաջանում են երկրները, որոնք ոչ միայն իրենց շարի համար, այլ քեզ դիտարկում են որպես պարտնյոր։ Հիմա Հայաստանը ոչ ոքի համար, նույնիսկ նրանց համար, ով իրենց դաշնակիցն են, որպես պարտնյոր երկիր չի հանդիսանում, ինքը հանդիսանում է օբյեկտ, հիմա օբյեկտից երկիր վերածվելու համար և նոր դաշնակից ստեղծելու համար, պետք է մենք ըստ էության հիմա զրոյից սկսենք պետություն կառուցել։ Ամենք ժառանգել ենք ինչ-որ պետական ինստիտուտներ, բայց այսօր պետություն չունենք, մենք ունենք հակապետական ինչ-որ խումբ մարդիկ, որոնք այսօր եկել են իշխանության, ու Ավետիքը շատ լավ ներկայացրել բանակի վիճակը, վիճակը մենք հասկանում ենք ամեն տեղ, եւ մշակույթում, եւ կրթությում, եւ տնտեսությունում, եւ այլ բազմաթիվ ներդրումների առաջարկներ են եղել այս 3 տարիների ընթացքում Հայաստան, որոնք ներշվել են միլիարդավոր դոլարների։ Ինչի են ներշվել, ինչ են ման հասկանալ, աշխատատեղելով բարձր տեխնոլոգիան, իսկ կոնկրետ դեպքերը գիտեն, ուղղակի ներշվել են, ուղղակի։ Մենք հիմա պետություն փրկելու խնդիր ունենք, և երկրորդը մեծ պատերազմից խուսափելու, որ դեսա հայ-ադրբեջանական պատերազմ չի մոռացել, 20 թվականի պատերազմը դա եղել է միջազգային կոնսորցիում հետեւ, Բրիտանիան ամուսնալ մասնակցել դիվանագիտական տանիքն ապահովել, վստահ են նաև հետախուզական տվյալ վերադրամադրել Ադրբեջանի, Պակիստանն ամասնակցել, Իսրայելը ոչ միայն թռչող ապարատներ, այլ նաև որքանով գիտեմ մասնագետներ են եղել, որոնք օգտագործել են, 200 սպայի թուրքական եկել, որոնք կառավարում են ապահովել, այսպես նազել են եղել տարբեր երկրների, եւ այլ, այսինքն մեր դեմ միջազգային կոնսորցիում աշխատել։ Այս հաջորդ փուլում 2 կոալիցիաներ են արդեն ձևավորվել, որտեղ որոնք իրականապետում են այստեղ, այսինքն այս մարդուն հեռացնել, դա նշանակում է փորձել խուսափել մեզ պատերազմից, իսկ իր այս քայլերով ինչ նպատակալուված, ինչպես 20 թվականի երկրորդ պատերազմը հրավիրում, երկրորդ մեծ և փորձանալու պատերազմ։ Շնորհակալություն, ես ուզում եմ հարգելի բանակցություններ, հարգելի հյուրեր, շնորհակալություն ձեր ժամանակից դարձնելու և հովանդակալից և հետաքրքիր հնարքով ծավալելու համար։ Մեր այսօրվա քննարկման հնասնից մի բան ակնհայտ է։ Տեսեք, մեր հայկական հարավանի շրջանակներում մենք քննարկումներ կազմակերպում ենք արդեն 2-րդ ամիսը, բայց ամեն հաջորդ քննարկման ընթացքում մենք տեսնում ենք, որ Հայաստանի առջև ծառացած ռիսկերը դրանով ավելանում են։ Այսինքն մենք որքան ժամանակ է անցնում, այնքան ռիսկերն են ավելանում, և այնքան բարձրանում է այդ ռիսկերի լուծումները գտնելը և ընդհանրապես լուծումներ տալը։ Բայց մի բան ակնհայտ է այսօրվա քննարկումից, դա այն է, որ իշխանությունը, որը այսօր իրեն իրավունք է վերապահում խոսել խաղաղության դարաշրջանի մասին, ըստ էության Հայաստանի դրները ևս մեկ անգամ փորձում է բացել պատերազմի առջև։ Եվ քանի որ այս իշխանությունը չի հեռացել, իսկ ինչպես ասել պարոն Հովանեսյանը, ըստ էության Փաշինյանի երկու ելույթներից հետո արդեն իսկ պետք է որպես իշխանություն չդիտարկել, բայց մի բան հաստատ է, որ եթե մենք ուզում ենք հեռացնել այս իշխանությունը, պետք է տանք այս իշխանության գալուց հետո այն ոլորտային ընդունների լուծումները, որի սպասում է մեր հասարակությունը։ Այո, մեր հասարակությունը ըստ էության գնալով հասկանում է, որ այս իշխանությունը երկիրը տանում է փլուզման, պետականությունը տանում է կործանման, բայց միևնույն ժամանակ ուզում է դիսել, թե դրանից հետո ինչ է սպասվում Հայաստանին։ Համարձակ։
Բայց ես կարաչակի իսկապես մեր հաջորդ քննարկումը երբ է անհրաժեշտ համալիքի ձեր կարգը, ուղել հենց դրա ու, որնա մեր պատկերացված հյուծումները են բազմակիտ խնդիրների, որոնց են բարձվում։ Արդյոք իր հյուծումները տեսական չեն, արդյոք իրանք հնարավոր են։ Արդյոք իրանք իրական հողի վրա կարող են գոյություն ունենալ։ Ամեն մեկիս պատկերացված հյուծումները որոնք են և բացի դրանից մինչև երկուշաբթ կարող են։ Ինչպիսի վարտակա պետք ստեղծվել, որպեսզի այդ լուծումները մենք իրար հետ քննարկելով, հյուրեցնելով, կարողանանք իսկապես այլընտրանքային տեսլական տալ մարդկանց և ասել, ինքունից հետո կյանք կա, իր իրական ապագա կա, և մենք գալուց ամենուր ենք ես, դուք էլ մեզ այնց կարող ենք պահանջել, որ մենք ես ամենուր ենք, ես կարողջարկեի հաջորդ քննարկման դարմասին։ Այո, պարոն Չարովյան, ես խնդրում եմ ձեր երկրորդ հարկայման պահպանել, որովհետև մենք առաջի կայքը կազմակերպենք քննարկումը և ի սկզբանե քննարկումը, երբ մենք պլանավորում էինք, նպատակը հենց դա էր Հայաստանի տար զարգացման նոր հույս և հեռանկար։ Բայց ստացվում է այնպես, որ մինչ մենք պլանավորում ենք քննարկումը, Փաշինյանը անհանգստ է գալիս այդպիսի երկրներով, որ մենք ստիպված պետք է արձագանքենք նաև այդ երկրին և նոր միայն հասկանալ, թե այդ ռիսկերը լուծելու համար ինչպիսի ճանապարհներ պետք է ընտրենք։ Այնպես որ խնդրում եմ երկրորդ հարկայման պահել, մենք առաջիկայքը կազմակերպենք քննարկում և այդ քննարկման ընթացքում կփորձենք գտնել հենց այդ հեռարեկաները և լույսերը և լուծումները, որովհետև մեր հանրությունը պետք է ստանա իր հարցերի պատասխանը։ Մեր հանրությունը ամեն դեպքում հանրության ցանկացած քաղաքացու մոտ կան հարցեր, հետոյի վերաբերյալ, ես վախենում ապագա բառը օգտագործել, հետոյի վերաբերյալ և այդ հարցերի պատասխանները մենք պետք է տանք մեր հանրությանը։ Շնորհակալություն հարգելի լրատվամիջոցներ, ներկայացուցիչներ, հարգելի լրագրողներ, շնորհակալություն մեր քննարկումները, հերթական քննարկումը լուսաբանելու համար, շնորհակալություն նաև մեզ հետևող քաղաքացի այսպես նոր ոլորտային քննարկումներ կազմակերպելու առաջարկներ։ Առաջիկայում հայկական օրակարգի շրջանակներում մենք ունենանք նոր քննարկում և կփորձենք տալ Հայաստանին նոր հույս և նոր հեռանկար։ Շնորհակալություն։